բարև ձեզ, ողջույն։ Բարև ձեզ, սրտիկներ ձեզ էլ մերսի սրտիկների համար, բարև ձեզ։ Կներեք, sorry, բազել եմ դուրսը, make-up-ըս եսի միջ վիճակում չի, I'm sorry դրա համար, բարև ձեզ։ Ուզում եմ բոլոր չտեղեկացվածները Արմեն Սարգսյան, Դավիթ Տոնոյան, ամբողջ ԿՊ ազգային ժողովի Արցախի ձայնը հնչելու է անկախ Արցախի ձայնը։ Ու հիմա, երբ որ տեսնում ենք այդ ձեր դավաճանական, ձեր կոլեկտիվ դավաճանական ստորագրությունից հետո, մի բարձեք մենակ Նիկոլի վրա, ով որ այսօր իր կողքը կանգնածը լռությամբ, թե ճղճղոցով, դուք բոլորդ ստորագրել եք, դուք այս երկի դեմ կռիվ էիք անում, որովհետև դուք արդեն վաճառել էիք Արցախը, ու դուք ասում եք դուք տեղեկացված չեք, չնայած 2 տարի կոնկրետ ես իմ անունից կարող եմ խոսել, ընդդիմությունը այսօր տեսանք, երեկ տեսանք, փողոցներում բոլորը ասում էին, փորձագետներից բաղկացած, ոչ թե սորոսական քաղաքացիական հասարակություններից, այլ հայեցի հայրենանվեր գործիչներից բաղկացած, իրանագետներ, թուրքագետներ, դիվանագետներ, փորձագետներ, ռազմագետներ, բոլորը ասում էին, որ Թուրքիան հարձակում է պատրաստում Ադրբեջանի հետ միասին, եւ դուք շարունակում եք եւ նույնիսկ աներեսաբար կոնֆերանս եք կազմակերպել, իբրև թե կարող եք կանխել այդ պատերազմը, կարող եք տեսնել, որ գալիս է պատերազմը թե ոչ միայն կարող եք, այլ դա ձեր թիվ 1 պատասխանատվությունն էր։ Եվ ռուս խաղաղապահը մտնելով թույլ չտվեց, որ ձեր խուճուճն ու իրակճուճը վաճառեն Արցախը ամբողջապես։ Ջարդեցիք դուք Արցախի ողնաշարը եւ հիմա հատուկ թողարկում եմ ձեզ համար կազմակերպել, որպեսզի այստեղ ես ձեզ ուրեմն նախազգուշացնելու եմ, որ դուք կանխատեսեք, որ հարձակում է պատրաստվում Իրանի դեմ եւ Թուրքիան կուտակումներ է պատրաստում, որովհետեւ ուզում են մեղրին վերցնի, որովհետեւ նա ձեր Կոկոլի եւ ձեր Ալիևի հետ, Կոկոլի կիրթ ու գրագետ ընկեր, օպերատիվ կապ պահպանող ընկեր Ալիևի հետ, այս ողջ 2.5 տարիների ընթացքում, քանի դուք դեռ մեզ հոգնեցնում եք ձեր տաղտուկ ու աննասուն ստատուսներով, այնպես էր ուզում անել, որ Արցախը վաճառեիք եւ Նախիջևանից մեղրին հանձնելով իրենք ճանապարհ բացեն եւ իրանք զորքը այնտեղ կանգներ ու եկել գալ լծվել Հայաստան եւ ռուս խաղաղապահը չթողեց եւ հիմա ձեր թուրքը ձեր թուրքը քանի դուք չեք խոսում փողոց դուրս չեք գալիս կուտակումներ անում որովհետեւ ուզում է էլի պատերազմ գա ես հիմա ձեզ նախազգուշացնում եմ որ դա լինելու է որ հետո ոչ մի Սոֆի Հովսեփյան ու մնացած գրողուսերցավ ես այս գրողուսերցավով եմ դիմելու քանի դեռ դուք փողոցում եւ հրապարակում չեք մեռնեմ ես Արցախի ձայնին ցավն է տանեմ Ահա, այս էլ սենց Ուրեմն, քանի դեռ դուք ասում եք, որ իբր թե տեղեկացված չեք, հիմա սա տեղեկատվական լայվ է Սա շատ տեղեկատվական լայվ է եւ ես օգտագործելու եմ ոչ ավել ոչ պակաս ձեր սիրած երկրների, Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետաքրքիր լրատվական որոշակի հետազոտություններ Գիտափորձական, գիտահետազոտական, որովհետև ես ձեր նման չեմ, որ հրապարակ դուրս գամ, մարդկանց ասեմ ես ունեմ կախարդական փայտիկ, եւ այս նույն պերսպեկտիվայից էլ ես շատ եմ խնդրում իմ լսարանին կամ ինձ ճակերտավոր նոր բացահայտածներին։ Պատճառը, որ իմ լայվերը երկար են, նրա համար է, որ ես ոչ թե այստեղ ինչ որ տենց ձեր համար քաղաքական արշավ եմ կազմակերպում կամ ինձ համար, ես փորձագետ եմ։ Ես ամեն ինչ ձեզ ներկայացնում եմ փաստերով, աղբյուրներով, հղումներով, բացատրություններով։
Որից հետո ես դες խրախուսում եմ դուք ոչ թե բռնվեք զրույցների զոմբիների հետ, դա լինի իրական կյանքի թե fake ցանցային զոմբիների, այլ դուք խրախուսեք մեր ժողովրդի մեջ կրթենք այնպիսի մտածելակերպ, որ մենք գնում ենք, Google ենք անում։ Անկախ նրանից, եթե դուք ամերիկյան համալսարան եք վերջացրել, Եվրոմիությունում, չգիտեմ ինչ այս կոմենկով, դուք պետք է հասկանաք, որ գեոքաղաքականությունը դա առհասարակ պետականության հաստատման թիվ 1 շերտն է, որովհետև եթե դու դրանով չես զբաղվում, ինքը անպայման քեզնով զբաղվում է։ Հատուկ թողարկում Սոֆի Հովսեփյանի համար, Սոֆուլի հիշում ես, որ դու մարդկանց տեղեկացնում ես, որ այս աղջիկը ստեղ նստած աղջիկ ես, կոմեր ծյոծյա եմ, որովհետև ես 3 երեխեքի մամա եմ։ Ու ես ի տարբերություն քեզ շատ ավելի երկրներում եւ տարածաշրջաններում եմ աշխատել ու ապրել։ Ու մինիմալ հարգանքը թե իմ անձի եւ թե իմ կատարած աշխատանքի հանդեպ քեզից ինտոշ տո պահանջվում է։ Դու որպես падգամավոր, պարտավոր ես հասկանալու, թե ինչու են որոշ քաղաքացիներ այսպես խոսում եւ իրենց հետ դուրս գալ ուղակի կապի մեջ։ Դրա փոխարեն Խուճուճի պատվերով դու իմ դեմ էշություն բարբաջեցիր, որտեղ դա բարբաջանք էր եւ քո արածը էշություն էր, երբ որ դու գրեցիր, որ ես իբրև թե Գագիկ Սողոմոնյանն եմ, ես խղճում եմ ձեզ։ Եվ մարդկանց ասում էր, որ իրենք տեղեկացվեն։ Ես երբեք նման բառերով չեմ խոսում, Բալիկ ջան։ Իսկ Գագիկ Սողոմոնյանի գրածները խնդրում եմ փորձեք հերքել պաշտոնապես, որովհետեւ չի ստացվում, պաշտոնապես հակառակն է ապացուցվում։ Դա մեկ, երկրորդը, այսօր ինչ-որ մեկ եկել է ինձ գրում է, որ Սոֆի Հովսեփյանը պուպուշ բալայի, ապրոստը չգիտեմ, այնտեղ այդ պուպուշ բալայի չգիտեմ ինչը, չգիտեմ որտեղ ինչ-որ մեկը կաշի բիսմերտին վերցրել է, պահել է, չգիտեմ, в общем, չգիտեմ ինչա կատարվում։ Կամ որ Դաշնակցությունը Երկիր մեդիան սկսել է հետաքրքիր մի սերիալ, երբ որ իրենք դնում են ձեր ԿՊ-ականների, ձեր իմ քայլականների, տատուս քայլականների նկարները եւ ասում է հող հանձնող։ Եվ ես կիսվել էի Տավուշի մարզի մարզպետ Հայկ Չոբանյանի այդ նկարը Երկիր մեդիան է պատրաստել։ Մարդիկ գալիս տակը գրում են ես Հայկին ճանաչում եմ, ինքը լավ տղա է։ Ես էլ եմ շատ մարդկանց ճանաչում, իրանք էլ էին լավ տղա, բայց պարզվեց իրանք Սորոսի կանտորային Վաշինգտոնում աշխատում են ու Թիֆլիսից եկել էին աշխատում էին որպես խորհրդական կոկոլի համար, հատկապես խորհուրդ տալով, որպեսի ամերիկյան պետդեպի ծրագիրը, Բոլթոնի ծրագիրը, որի մասին ես կխոսամ, իսրայելյան ծրագիրը, Խաչատուրովին հեռացնի հապկից եւ դրանով ապա մոնտաժի ամբողջ հապկը, որը կազմավորվում է որպես թիվ 1 ռազմական այնպիսի օղակ, որը ՆԱՏՕ-ի ելզություններին կարա դիմադրի, հա, ես էլ եմ այդ մարդուն անձամբ ճանաչում։ Մենք հիմա պետություն ենք կառուցում։ Խնդրում եմ դուք երևույթներին ուշադրություն դարձրեք, ոչ մեկ ձեր անձերին չի վերաբերում։ Այդ մենակ ձեր կոկոլ պլասկաստոպ անասունն է անձերին վերաբերել, մենակ դուք եք փողոց փակելուց, անձանց դեմ ատելություն քարոզելով դուրս եկել։ Դուք այնպիսի, ուրեմն character assassination campaign եք կազմակերպել, որ դա հստակ գունավոր հեղափոխության տեխնոլոգիա է։ Բոլթոնի մերկայացրած ցուցակով մեր գեներալիտետի արցախյան հերոսների Արցախյան գործիչների դեմ, նույնիսկ մշակութային գործիչների, ու գիտական գործիչների դեմ անգամ, չէ։ Դուք այդ ամենը կատարել եք, օգտագործելով այդ տեխնոլոգիան, character assassination, դուք մարդկանց դարձրել եք զոմբի, դուք օխլոսին, հա, վարչուշտյաների մակարդակով, որ այս ինչին պետք է ատենք, որ իրանք հենց մի հատ անուն լսեն, իրանք ատեն այդ անունը։ Իսկ ինձ դա պետք չի։ Մեզ հետաքրքիր է գործը։ Մեզ շատ հետաքրքիր է ձեր արած գործը։ Ես ուզում եմ հասկանամ, դուք այդ ինչ ձև եք աշխատում, որ ես ունեմ ճանապարհի կողքին ընկած հայ զինվորների մարմիններ, որոնք նկարահանում են ռուս խաղաղապահները։ Որտեղ եթե ռուս խաղաղապահը մտած չլիներ, թուրքը մտած լիներ, մենք երևի իրանց մասին չիմանայինք էլ, չէ՞։ Որտեղ դուք զբաղված եք այս 45 օր տևած ՊՆ-ի կազմակերպած ստի արշավի ժամանակ, Թուրքիային զենք վաճառած ՊՆ-ի ստի արշավի ժամանակ, դուք զբաղված եք ձեր խոճուճի հետույքը պահպանելով։ Որտեղ դուք եկել եք իշխանության ատելով այս մարդկանց, ապա դուք պետք է մեզ տաք այս երկու անասուններին, որոնց հաղ պետք է անվերապահորեն սիրեն։ Ես անվերապահորին աջակցում եմ պլասկաստոպ դասալիկ ստախոս դեղին մամլո խմբագրին։ Ես չեմ սատարում իրան։
Դուք ինձ դեսպան ինչ եք ուղարկում, ես ձեր անձը դրել եմ հարցականի տակ, ինձ ձեր անձը հետաքրքիր չի։ Դուք որ գրպանում եք, պահում ձեր որ թաշկինակը, ոնց եք ձեր քիթը մաքրում, չգիտեմ ինչով եք, ինձ вообще հետաքրքիր չի։ Ես ուզում եմ իմանամ, դուք ոնց եք իրականացրել ձեր падգամավորական առաքելությունը, որովհետև դա առաքելություն է, որ ես ունեմ Բաշի քարտումա եղած Փաշինյան, Ալիև, Էրդողան տրիուգոլնիկ, որը մենակ ռուսական խաղաղապահի հրաշքով կասեցվեց, ժամանակավորապես Ռուսաստանը դեռ չի հաղթել, բայց չի թողել, որ Թուրքիան հաղթի։ Ես ոնց ունեմ բանակ, որի պաշտպանության նախարարը զենք է վաճառել, ներքին շուկայի գներով Ռուսաստանից զենք է գնել, հետո այդ զենքը վաճառել է թանկերով Թուրքիային, հետո այդ զենքը օգտագործվել է թուրքական եւ թրքահովանավորյալ ահաբեկիչների կողմից, որպեսզի թիրախավորեն ռուս զինվորների Լիբիայում եւ Սիրիայում, եւ հիմա Ռուսաստանի Դաշնության կառավարությունը սկսելու է հետաքննություն ձեր թայֆի պաշտպանության նախարարի դեմ։ Ու եւ որ ձեր թայֆի պաշտպանության նախարարի ստախոս Շուշան Ստեփանյան, ստախոս Շուշան Ստեփանյան, դու ստախոս ես։ Դուրս ես գալիս ու ասում ես, այդ փաստը թղթերը հիմնականում չգիտեմ ինչ եմ։ Դու եւ հիմնականում ես ստախոս եւ մասնավորապես ես ստախոս։ Ռուսաստանի Դաշնությունը, քանի որ Նիկոլ չի, ինքը սկսում է հետաքննություն, որովհետեւ դուք դա արել եք, որպեսզի փչացնեք հայ-ռուսական դաշնակից հարաբերությունները, չէ՞։ Ու որ պատրոն Դավիթը լիքը փող ախշատի, չէ՞։ Որ ձեր խուճուճ աննասունը փող ունենա, չէ՞։ Մենք ամբողջ ազգով ընկած, ամբողջ սփյուռքով գումար ենք հավաքում, կարողանանք բանակ ուղարկել եւ այլն։ Մենք այդպես հարցեր ունենք ձեզ ազգային ժողովի падգամավորներ, թե ձեր անձը պուպուշա, թութուշա, լուլուշա, նունուշա, կուկուշա, մումուշա, թութուշա, խոնարհվում է Թուրքիա առաջ, Ռուսիա առաջ, չգիտեմ ինչի առաջ։ Մեկը խոշոր եղջերավոր է, մեկը մանրկճղակավոր է, մեկիդ մեջ մշակույթը մտել է դուրս չի գալ 2.5 տարի է։ Այդ նույն մեկը մեզ ասել է, որ Թուրքյանյան ասել է, որ Ադրբեջանի եւ հացակվի Թուրքյանյանցի օգնելու բան։ Այդ դուք եք տենց ասել։ Ես ձեր գործն եմ քննում։ Where on earth are you? Ինչու դուք ազգային ժողովի նիստին այս ամբողջ դավաճանական Արցախը վաճառած դեռևս ձեր կուսակցության գլխին գտնվող Տերև տիկնոջը անվստահության քվեջ չեք ներկայացրել եւ չեք պարտադրել հրաժարական։ Ձեր լռությամբ դուք սատարում եք Արցախի դավաճանական վաճառքը, բանակի հանդեպ դավաճանական գործողությունները, զոմբոֆաբրիկաների կիրառումը ինպես քաղաքացիների դեմ անձնական սպառնալիքներ գրելու, անձնական հետապնդումներ օնլայն, որտեղ դուք սաղդ օնլայն եք ապրում, կազմակերպելու համար, որ այստեղ գալիս սմայլիկ եք դնում։ Դուք ձեր ֆեյքերով, ամբողջ ազգային ժողովի քպիական սաստավը օգնականներով, կնանիքով, երեխեքով, գալիս եք լայվերից տակ, ձեր ֆեյքերով, գալիս եք որպեսի ինպես քաղաքացիներին, որտև ես մենակ չեմ, ինչ որ տպավորություն ստեղծեք, կարծես թե մենք հավասարակշիռ չենք, կարծես թե մենք չգիտեմ ինչ ենք, իսկ դուք оказывается, տենց պրադվինուտի, տենց PowerPoint presentation-ի հոգեբանական բալանսով կարողանում եք ինչ-որ նյութեր իրականացնել, հա, ինչ-որ գործունեություն կատարել, 2.5 տարի դուք նպատակաուղղված ձևով խարխրել եք Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, սոցիալ-տնտեսական բոլոր չափանիշները, դուք ստեղծել եք ձեր ջեբի ալիգարխատը, ռեյդերությամբ զբաղվելով, ծածկելով, ծածկադմփոց սարքելով, թիվ 1 հանցագործ ռեյդերական գործունեությամբ զբաղվող խուճուճ կենթանու հանցավոր գործունեությունը։ Հիմա դուք ինձ ասում եք դուք պուպուշ եք, ինձ ձեր անձը թքաշ չեմ ունենում, Գևորգ ջան, no, պետք է խոսանք մենք իրանց հետ։ Մենք իրանց պետք է ասենք, որ իրանք եզի հայվան են։ Բարի երեկո բոլորիդ։ Ես ասում եմ, իմ այս լայվը, իմ բոքսի սեսիայի, իմ բռունցքով ուդարն է։ Ես այս ուդարի ժամանակ սաղ էներգիաս դնում, սատկացնում եմ։ Դրանից հետո ես էլ եմ շատ պուպուշ թութուշ անձնավորություն, կասկած մի ունեցեք։ Կատուներիս ուշանս կհարցնեք, ես իշքան լավն եմ։ Բայց ես ուզում եմ հարցնել այդ տղաներին ու աղջիկներին, ինչու ոչ միայն ձեր գործունեությունը 2.5 տարի բոլոր ցուցանիշներով մեր երկիրը տարել խարխլել է, հերիք չի, հիմա որ ունենք փաստացի
դավաճանական գործողության փաստացի անհերքելի ապացույցներ, հանձինս ձեր բունկերում թաքնված վախկոտ շուն դարած պամպերսը լցրած, վարչապետի եւ վարչապետուհու սուտ կեղծ ֆոտոսեսիաներ, հայ բանակի, հայոց բանակի, համազգեստը, ապականող, զրոյացնող, պլինդուսի տակ նետող, տրորող, բանակից բան չհասկացող, անձամբ պատասխանատվություն կրող ճանապարհի կողքը ընկած հայ զինվորների դիակների համար այդ խուճուճնոցը, այդ երկու եզի հայվաններին, քանի դուր չեք հեռացրել, դուք նույն հանցագործն եք ինչպես որ իրենք, ձեր լռությունը հանցավոր լռություն է, եւ չկա արդարացում, երբ որ դուք ասում եք մեզ սպառնում են, մեզ չգիտեմ ինչ, խուճուճը պասպորտս վերցրել է, խուճուճը ինձ ասել է շրիշակի տակից դուրս չգա ձիխլաֆոսը կպչեմ կսատկես, թող պչի ու դու սատկես։ Հանուն հայրենիքի սատկի։ В чем проблема? Դու ես մանդատը վերցրել, թե ես։ Մանդատը քո ձեռքն է։ Մանդատդ վերցրու, հրապարակ եւ ժողովրդին գլխավորի ընդդեմ դավաճանների։ Ձեզ չի ներելու պատմությունը, ինչպես չի ներել Վանոս իրադեղյանականությունը ՀՀՇ-ի։ Ու երբեք չի ներելու։ Եթե իրենց հանցավոր համագործակցությունը Էրդողանի եւ Ալիևի հետ, հատկապես Մեհրիբանի կլանի հետ, հանուն սեփական գրպանի, ապա ձերը հանցավոր անգործություն է։ Արարատ Միրզոյանին ժերտվա տվեց կոկոլիկը, ահաբեկիչների հետ գործ ունեք, չէ՞։ Հայը չի ուզում քեզ ոչնչացնի, այդ տռականիշ է, հայ ասում է դու սարի դիխլավոշ չկա կյանք, արի տրիբունալի վրա նստի ելմյա պարմիտենա, ինչ ես արե, ինչ չես ելնում, թուրքի լամուկ, դու սարի պապուտ արտակնոցի անցքից կոկոլիկ, բունկերում վերանգնալը կայֆա, կնգած խպի վրա դվել է գրապարակ, հիշում ես, Ռոբերտ Քոչարյանի կառուցած Հյուսիսային պողոտայում, Սերժ Սարգսյանի եւ ՀՀԿ-ի կազմակերպած այցը Մերկելի Հայաստան, որ լրի վերագրեցիր քեզ, Մերկելի հետ քայլում էր Հյուսիսային պողոտայով, նկարվում էր եւ ասում էր, չի եղել երբեք այդպիսի առաջնորդ, որ նման անվտանգ ձևով զվռնի փողոցներում, ազգը սիրում է քեզ, դու սարի թող սիրեն կյանք, դուս եկեք, այդ ազգելի ուզում քեզ սիրի, դու սարի, Սոֆի Հովսեփյան, դու ինչ ես ինձ դեսպան ուղարկում, ջանիկս, ինքը դեսպան դարձիր, գնա մտի բունկեր, այդ փրչոտիական գիտայս ինձ վերցրու, տև դու ես պատգամավոր չէ, ազգային ժողովի, ոնց է օրենսդիր մարմնին, ինքը գործադիր հալով, բռնապետանում, քեզ տագդիրի պես օգտագործում, you have become his always, у него критические дни, а вы, оказывается, инчек, мяцец коллектив always, all days. Մի քանի հոգիտ էլ կոնկրետ տամպեքս են աշխատում խուճուճի համար, критические дни. Ու սաղը տարավոտի տիրիկուն, դու Լենա Նազարյանը են մյուսը, երեխեք, բա դուս եկեք. Մեզ գրեք, որ դու պուպուշ մարդ ես, այդ քիչ է, ապացուցի գործը, որ դու պուպուշ մարդ ես, ինձ քո պուպուշ մարդությունը հետաքրքիր չի, ես ուզում եմ իմանամ դու պատգամավոր ես, թե տրյապկա ես. Արծրուն Հովանիսյան, դու մարդ ես, թե տրյապկա ես, Շուշան Ստեփանյան, ներսդ Ղարաբաղցին չի խոսում կյանք, ուսադիրներդ, քեզ բան չեն հուշում, ես որ սենց պռում ես աչ ու ձախուսերից սենց նայում ես, Տոնոյան, Յանեմ Վանեցյանը ուզում էր նրան սպանել, այդ դու ով ես սարակո դեմ ինչ ով ես դու այ աննասունի ձակ, այ ոչնչություն, ով որ խոսում է Նիկոլ Փաշինյանի դեմ, իրեն, oh my god, wow, Պուտին դյադյան խոսում է քո դեմ, Լավրով դյադյան խոսում է քո դեմ, Մակրոնը խոսում է քո դեմ, Թրամփը վաբշե անունը չգիտի, ոչ ուզում է իմանա, Քո կողմ մենակ խոսում Ալիևը, մեկ է Էրդողանը, ոչ մեկ քեզ կողմ չի խոսում, բացի Ալիևից ու Էրդողանից, էդ էլ է իմ համար ինդիկատոր,
Կարծեմ Ղարաբաղցի է Շուշանը, ԱԳՆ-ում Աննա Նաղդալյանը Ղարաբաղցի 100%։ Արա դուրը շրխկացրեք այդ հայվանների երեսներին դուս եկեք ըտեից։ Հեսա այս ձեզ օրինակները կպատմեմ, մինչև նախքան նամակից բուն թեմային անցնելը, դες իմ լայվն է, իմ լայվերը երկար, որովհետև իմ քայլականների սուտը մեծ է։ Ու ես սիրում եմ փաստագրվա, ես սիրում եմ այսինքն սիրուն, դասկանալն, այսինքն սիրուն, սաղ բացատրեմ, հա? Քանի կան մի ժամանոց հետո դարավ 1.5 ժամ, 2 ժամա, որտեվ Հայաստանը ծախում են։ Ու գիտեք ինչ են իրանք հանգիստ խոսում, ես անհանգիստ եմ 2.5 տարի է, որտեվ իրանք արդեն գործարքը արել են, իրանք արդեն օպերատիվ կապով աշխատում են, թե որ տարածքը շքամով, չի արեք Հարությունյան։ Այն քութիկիտ էլ Վարան Պողոսյանին ասա ինքն էլ խուճուճի տամպեքսը չդառնա, այսօր այս մի հատ հայտարարություն արել, արա դուս եկեք։ Արա Ղարաբաղցին ձեր մեջի թաղած է, մի հատ դուս եկեք, խոսացեք տենա ինչը։ Հիմա ես կարդամ հրաշալի հայտարարություն մարդկանց, ովքեր չեն հավատում, որ ուլավել անում են։ Մեգվրգյան, Հաջիկ Մեգվրգյան։ Այնա լեպտո, ես ուզում եմ բացեմ և կարդամ այս շատ հետաքրքիր հայտարարությունը, որը հրաշալի օրինակ է Շուշան Ստեփանյանի համար, Աննա Նաղդալյանի համար, անձամբ Զորաբ Մնացականյանի համար, անձամբ Դավիթ Տոնոյանի, ով է, Գասպարյանը, Օնիկի համար, մյուսները, սաղը լսեք։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի կոչը դատավորներին։ Հարգելի գործընկերներ, Հայ ժողովուրդը, Հայաստանն ու Արցախն այսօր պատմական բախտորոշ իրողությունների առջև են կանգնած։ Թուրք-ադրբեջանական տերորիստական պատերազմի հետևանքով ձևավորված նոր իրողությունը գոյաբանական լուրջ մարտահրավերներ է նետել, որպիսի հաղթահարելու համար մեզ անհրաժեշտ է բացառիկ խոհեմություն և պետականության ընդգծված զգացողություն։ Օրհասական և պատմական պահն է հասունացել գործնականում ի ցույց դնելու մեր արդարադատություն իրականացնողներիս բարձր պրոֆեսիոնալիզմը, նվիրումը մեր հայրենիքին, իրավունքի գերակայության և օրենքի իշխանության պահապանի բարձր դերակատարությունը ապահովելու ճանապարհով։ Հայրենիքին նվիրումը և մեր առաքելությանը հավատարիմ մնալը ապացուցվելու է այս օրերին, և մենք ենք պատասխանելու այն հարցին, թե ունենք արդյոք անկախ դատական իշխանություն մեր երկրում, թե ոչ։ Դատավորի բարձր արժանապատվությունը և պատիվը զուտ բառեր են, թե մեր գործունեության հիմնաքարը։ Այսօր է թերևս առարկայական ու վերջնական տրվելու շուրջ 2 տարի ողջ հանրությանը ալեկոծած և դատավորներիս համար ամոթալի չարաբաստիկ հարցի պատասխանը։ Մենք պատերի տակ վնգստացող դատավորներ ենք, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալներ։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ դատավորի բարձր պաշտոնը ստանձնելիս յուրաքանչյուրս Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվել ենք դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Ես, որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, երդվել եմ նաև իմ պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը, երաշխավորելով դատարանների և դատավորների անկախությունը։ Ուստի կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին. 1. Ձեր առաքելությունն իրականացնելիս առաջնորդվել բացառապես սահմանադրությամբ և օրենքներով, արդարադատությունն իրականացնել ձեր իրավասության բարձր գիտակցությամբ և դատական իշխանության հեղինակության մասին մտահոգ լինելով։ 2. Հավատարիմ մնալ ժողովրդի առջև ձեր տված երդմանը և զերծ մնալ բոլոր տեսակի քաղաքական ճնշումներից և ազդեցություններից։ 3. Որևէ մեկը, թե իշխանական, թե ընդդիմադիր, թե քաղաքական, թե քաղաքացիական հասարակության որևէ օղակից չի կարող միջամտել կամ ներգործել ձեր իրավասությունների դաշտ։ Ցանկացած նման միջամտություն կհանդիպի անձամբ իմ կոշտ դիմադրությանը և նման դեպքերը կդառնան քննության առարկա քրեադատավարական կանոններով։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյան։ Այ Սոֆիա Հովսեփյան և մյուսներ,
Սա է հայոց պետականության հիմնասյանը ծառայելու ճիշտ ուղենիշը, ճիշտ քարտեզը։ Դուք պարտավորված եք նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ առաջնորդվել ձեր մանդատի պարտադրած խղճի եւ օրենքի ուժով ուղղորդմանը ձեր բոլոր գործողություններում։ Եթե դուք տեղեկացված չեք, կա արևմտահայերեն արտահայտություն, որ ասում է չգիտնալ նամոթ չէ, չսորվիլ նամոթ է։ Հիմա չպիտի սորվիք։ Հա, նորեն բիլիսեք չէի գիտեր, որ արջևինս աբուշ մնե, ղեկավարս աբուշ մնե, դավաջան մնե, երգիրը ձախած է, չէի գիտեր, հիմա կիցար, ելիր ջան պանջանիկս։ Այսօր շատ հետաքրքիր իրադարձություններ են կատարվում ԱՄՆ-ի, Պենտագոնում, ինչպես նաև տարածաշրջանում։ Պոմպեոն արհամարելով հանգամանքը, որ իրենք արդեն իշխանությունից մի քանի շաբաթներ են մնացել, որ պետք է հեռանան, նախ հայտարարում է, որ իրենք չեն ճանաչում ընտրությունների արդյունքները, ինքը եւ Թրամփը, Թրամփին ասում է տեղը նստի, հա, հանգիստ։ Թրամփին ստիպում պարտադրում է այդ Նետանյահուի եւ Թրամփի տղայի կլանը, ես ձեզ հիշեցնում եմ, որ Թրամփ կորպորացիան 430 միլիոնի պարտք ունի, 430 միլիոն դոլարի պարտք ունի, եւ այդ պարտքի վճարումը իրականացվում է իսրայելա-թուրքական կորպորատիվ շահերի ներկայացմամբ։ Իսրայել-Թուրքիա պետությունները չունենալով ուղղակի բալանսավորված հարաբերություններ ներկայումս իրենց առևտրային կորպորատիվ շահերի առումով միանգամայն մեղրամիս սիրավետ կարգավիճակում են։ Թե Նետանյահուն եւ թե Թրամփը գտնվում են այնպիսի եզրագծի, որտեղ երկուսն էլ առաջիկա շաբաթների ընթացքում քիչ է մնում ամբողջովին կորցնեն իրենց իշխանությունը։ Որպեսզի պահեն իրենց իշխանությունը, իրենց հարկավոր է Իրանի դեմ պատերազմ եւ առհասարակ մի ամբողջ հետաքրքիր պայթյունային այսպիսի իրադարձություն առնվազն մերձավոր արևելքում։ Եվ Նիկոլի իշխանության գալը համակարգված էր Թրամփի վարչակազմի եւ Նետանյահուի վարչակազմի համագործակցության պարային, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները ուխտադրժորեն դուրս գան միջուկային համաձայնագրից Իրանի հետ կնքված։ Այս ողջ ընթացքում առնվազն 3 պահ է եղել, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները քիչ էր մնում հարձակում գործեին Իրանի վրա։ Պենտագոնը թույլ չի տվել, որպեսզի տեղի ունենա մասշտաբային պատերազմ։ Այնպես չէ, որ Պենտագոնը դեմ է պատերազմի Իրանի դեմ։ Պենտագոնը խնդիր է բարձրացրել, որ նման նախագահի օրոք, նման անպատասխանատու նախագահի օրոք իրենք չեն կարող վստահել ռազմական գործողությունների ծրագիրը, որտեղ իրենք գործ ունեն Թրամփի հետ, որը անձնական կապի մեջ է գտնվում Էրդողանի հետ, որին կարող է Էրդողանը ասել Սիրիայի հյուսիս-արևելքից դուրս հանի զորքը, ինքը դուրս է հանում, թուրքը մտնում է ու կոտորում է քրդերին։ Եվ իրենք ասել են, որ իրենք չեն ցանկանում սկսել ռազմական գործողությունների այնպիսի մի ծրագիր, որտեղ Իսրայելի շահագրգռվածությունն է առաջնահերթ։ Նման իրավիճակ եղել է նաև այն պահին, երբ որ Բուշ կրտսերն էր ավարտել իր նախագահությունը եւ պետք է լքեր առաջինն the White House, ինչպես է Ջերմակ տունը պետք է լքեր, որպեսզի Օբաման գար։ Հետո Օբաման եկավ այս համաձայնագիրը կնքեց եւ հիմա նույն իրավիճակում է եւ Իսրայելը չի ցանկանում, հատկապես Նետանյահուն եւ Նետանյահուի հետ արդեն համակարգված աշխատող իսրայելյան ուժային համակարգը չի ցանկանում նույնպիսի իրավիճակում ուրեմն հայտնվել։ Բոլթոնի եւ Նետանյահուի կյանքի ամբողջ իմաստը եղել է Իրանի դեմ ռազմական գործողությունները հնարավոր դարձնելը եւ իրենք ամեն կերպ օգտագործել են իրենց ռեսուրսը այդ ուղղությամբ։ Այդ իսկ պատճառով հարկավոր էր գնել Հայաստանի Հանրապետության իշխանությանը,
որն իր հերթին կգներ Արցախում այնպիսի իշխանություն, որոնք կկասեցնեին Իրանի հետ որևէ ընդհանուր սահմանի արկայությունը, Արցախի ընդհանուր սահման Իրանի հետ եւ Հայաստանի Հանրապետության ընդհանուր սահման Իրանի հետ եւ կիրականացնեին 30-ամյա թրքական երազանքը, որպեսզի այնտեղ չլինի այդպիսի սահման, այնտեղ լինի հատուկ միջանցք Նախիջևան, Մեղրի, Բաքու ուղղակի կապ Անկարայի եւ Բաքվի միջև, թե նավթամուղների, գազամուղների համար եւ թե առևտրային գործունեության համար մեծ մայրուղի լինի, ամբողջովին թրքական վերահսկողության տակ, ամբողջ Մեղրին հայաթափված լինի, ամբողջ Արցախյան հարավը հայաթափված լինի, որով իրենք թուրքական զորք մտցնելով կկարողանան ճիշտ ծառայություն մատուցել ՆԱՏՕ-ին, ամրապնդելով իրենց ոտքը նաև կենտրոնական Ասիայում, օղակի մեջ նետելով Իրանին եւ սկսելով այդ չարաբաստիկ պատերազմը, որը կրկնում է միակ երաշխիքն է, որ Նետանյահուն կարող է պահպանել առհասարակ իր իշխանությունը։ 21 շաբաթ է անընդմեջ ցույցեր են տեղի ունենում ընդդեմ Նետանյահուի քաղաքական որոշումների, ներքաղաքական որոշումների ողջ սեգմենտով, ողջ պալիտրայով, ոչ կարանտինները, ոչ կորոնավիրուսային տախտուկ իրավիճակը, ոչ կրթական համակարգի ճգնաժամը, ոչ սոցիալ-տնտեսական ներքաղաքական ճգնաժամը չեն կասեցրել քաղաքացիների անընդմեջ տևող ցույցերը Նետանյահուի դեմ։ Նետանյահուն 3 անգամ վերընտրություններ է անցկացրել, 3 անգամ էլ չի կարողացել ձեռք բերել համապատասխան քանակությամբ ձայներ, որպեսզի վերընտրվի։ Ստիպված կոալիցիայի կազմել ծայրահեղականների հետ, ծայրահեղ աջակողմյանների հետ, Գանցի հետ, բայց միևնույն է նրանք էլ չեն ցանկանում, որպեսզի նա սկսի այդպիսի գործողություններ։ Պենտագոնը միշտ դեմ է եղել հանուն Իսրայելի շահերի որևէ գործունեություն իրականացնելու եւ կարողացել է էսպերը որոշակի ձևով զերծ պահել Թրամփին եւ Պոմպեոյին այդ գործողությունները իրականացնելիս։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս շաբաթ Պոմպեոյի ուրեմն այցից առաջ, որը նկատառում է Ֆրանսիա, Թուրքիա, Իսրայել, Կատար, Էմիրատներ եւ այլն 7 երկիր, նաեւ Վրաստան է այցելելու, Հայաստան ոչ, Վրաստանում նախագահի հետ է հանդիպելու, վարչապետի հետ, արտգործնախարարի հետ, բայց Հայաստանում ոչ, որտեւ իր համար կոկոլը 0-յա, կոկոլի կնիկը 0-յա, ինչու, որտեւ արդեն ծախված են, որտեւ դավաճաններ են։ Հա? Լուսիկ ծաղտրուսիկ, քեզ խիզախ կնոջ բանը տիտլ տված մարդը քեզ ոչ մի բան չի ուզում գա Հայաստան հետ հանդիպի։ Oh my god, I wonder why։ Որովհետև չեք կարողացել ռուսական ռազմաբազան ընտեղից անել։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը կասեցրել է այդ թուրքական ծրագիրը եւ վերել իր զորքերն ադրել։ Նույնիսկ եթե Արմեն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Դավիթ Տոնոյան այս տրոյիցան, հա, Ալիևի եւ Էրդողանի հետ համաձայնեցված ձևով որոշել էր այդ հարավային կորիդորը այնպես ներկայացնել, որպեսի թուրքը մտնի, միևնույնը ռուսը դա կասեցրել է եւ ինքը ասել է դե համաձայնվել եք, այդտեղ ստեղ իմ զորքն է լինելու։ Ու ինքը իր զորքն է մցրել։ Ու թուրքը ընդ զորք չի ունենալու։ Թուրքը դիրքավորվում է, որ հարձակում գործի։ Ռուսը իր այդ որևէ համաձայնություն չունի, որևէ ռազմավարական դաշնակցություն չունի։ Անպայման երեկվա լայվս նայեք, էլի երկար է, բայց շատ կարևոր է։ Ես հիմա խոսում եմ այն երևույթի մասին, որը կոչվում է Պենտագոնի բունտ ընդդեմ Նետանյահու եւ Տրամփ պարաչկայի։ Ինչպես նաև Պոմպեոյի, որովհետև Պոմպեոն շատ հեռուն գնացող ծրագրեր ունի։ Նա ցանկանում է հաջորդ նախագահական ընտրություններին դառնալ նախագահության թեկնածու եւ շատ սերտորեն համագործակցում է իսրայելյան լոբիի հետ, հատկապես սիոնիստական թևը եւ այն ավետարանակչական աղանդավորական թևը ԱՄՆ-ում, որոնց որոշ հայ ներկայացուցիչներ իրանց դոշերը եւ մնացած մարմնի մանրամասներն են պատռում կոկոլիկի համար, որովհետեւ դա մեզ պարկասնում է Իսրայելի եւ Թուրքիայի տակ։ Իսկ Պենտագոնը ասում է, այ Պոմպեո, այ լիքը հին հունարեն բառեր, մենք այստեղ չենք գտնվում ձեր կմահաճույքներին ծառայելու համար, որովհետև Պոմպեոյի այցից առաջ Նետանյահուն այնպես դասավորեց գործերը Թրամփի հետ, որ անպայման ամերիկյան գենշտաբի պետը կապի մեջ մտնի իսրայելյան բանակի գենշտաբի պետի հետ, որպեսզի ցույց տա, որ իրենք իր հասարակությանը, հա, թե Իսրայելի ներսում եւ թե հրեական համայնքներին, որ տեսեք, մենք իսկապես ունենք գործնական կապ այնպիսի առումով, որ այո, մենք Իրանի դեմ հիմա կգնանք, կխփենք Իրան, իրանց բոբոձաձանա։ Երբ որ Նետանյահուն չի կարողանում ընտրվի, չի կարողանում որևէ ճիշտ լուծումներ գտնի, պետք է գնանք, խփենք, պետք է գնանք, խփենք։
ու այնտեղ ուզում էր Թուրքիան մտներ, ու Իսրայելը ուզում է որ Թուրքիան մտնի, Իսրայելը ուզում է որ Ադրբեջանը իրան տարածք տրամադրի, որպեսզի Իրանը իր դեմ հարձակում գործի։ Ինչի մասին այսօր ինքը խոսել է Հаарեցում, այդ հոդվածը երկար է, բայց ես կարդալու եմ թարգմանեմ, որտեղ ինքը շատ կարևոր է, այս կարևոր բաները պետք է իմանալ։ Такие вещи знать надо։ Ուրեմն, հիմա ինչ է կատարվում։ Նետանյահուն երբ որ դա էլ է ներկայացնում, մենք հանկարծ ունենում ենք not more, not less Ունենում ենք այդ նույն ամերիկյան գենշտաբի պետի հայտարարությունը, ասեմ ձեզ, Էսպերի հրաժարականից դուրս գալուց հետո Տրամպի ճնշմամբ ինքը ցանկանում է պրո-տրամպյան, այսինքն պրո-Իրանին խփելու գործիչներ բերի Պենտագոն դնի սաղի վրա։ Ես ես հիշացնեմ մի քանի անգամ ասել եմ, Տրամպը իշխանության գալուց ի վեր նույնպիսի արագությամբ եւ հաճախականությամբ է պաշտպանության նախարարներ ԺՊ-ներ փոխել Ինչքան որ Կոկոլիկը անվտանգության ծառայության շեֆ էր։ Եվ նույնիսկ կարող եմ ասել, որ որոշակի օրինաչափություն կա այս երկուսի միջև։ Ոչ Պոմպեոն ցակումով հրյա չի, Պոմպեոն ցակումով հույնը։ Այտենց վիճակ։ Միխալի անունը, բայց այդպես կտցրած է, էլի, ոնց են ասեն գլենդելին կարտոլները բաները կտցրած, իրանք այդպես կտցրած են։ Պոմպեոն ՑՌ-ի տնօրենը Ընդհանրապես հետախուզական համակարգը Ամերիկայի Միացյալ Նահանգների ինքը հրեական լոբիի ազդեցության տակ է։ Իսկ այ ուժայինը Պենտագոնը իսրայելյան լոբին շատ է ցանկացել ու չի կպել։ Ու մենք այդ հայտարարություններից հետո տեսնում եք Jerusalem Post-ը ինքը Նետանյահուի ծրագրերը ներկայացնողն է, իսկ Haaretz-ը հակա Նետանյահուի գիծը բռնողն է։ Մենք երեք ունեցանք Jerusalem Post-ը ասում է, որ всё, դյադը գնում է խփի Իրանին, հարցեր չկա։ Գենշտաբի պետերը իրար հետ խոսացել են ԱՄՆ-ի Իսրայելի կամ ԱՄՆ-ը ինքն է ղեկավարելու այդ հարձակումը կամ կանաչ լույս է տալու եւ համապատասխան լեգիտիմ հիմնավորումներ գումարած լիքը զենք, որպեսզի Իսրայելը ինքը իրականացնի այդ հարձակումը։ Եվ Պոմպեոն թքած ունենալով ընտրությունների արդյունքների վրա ինքը ափալ-թափալ ընկել է գուլյատալն ու Մերձավոր Արաբելքով մեկ որպեսզի ամբողջ Իսրայելին ասի ես ձեր golden boy-ն եմ, ես ձեր արևին մեռն եմ, ես ձեր կոշկի տակը պաչեմ, в общем Նոտեբեձեով ազում իշխանության գա Պոմպեոն։ Ուրեմն դրանից հետո, երբ որ օգտագործում են գենշտաբի անունը, գենշտաբի պետը Ամերիկայի Միացյալ Նահանգների դհիլում եւ ոչ միայն դհիլում տալիս է այսպիսի հայտարարություն։ Ինքը ասում է. գնում է մի հատ թանգարանի բացմանը, ԱՄՆ-ի բանակին նվիրված թանգարանի բացմանը, այնտեղ շատ հետաքրքիր հայտարարություն է անում, ասում է, որ թանգարանի նպատակն է լուսավորել ներկայիս եւ ապագայի սերունդները բանակի գործունեության մասին, պահպանել բանակի պատմությունը, ուսանել հայրենասիրություն, հարգանք, հավատարմություն եւ ապահովենք մեր սերունդներին եւ մեր պետությանը նրանով, թե ինչ է նշանակում այնպիսի ըմբռնումով, թե ինչ է նշանակում ծառայել հայրենիքին։ Սա հատուկ նշում եմ, այս գենշտաբի պետն է ԱՄՆ-ի, բոլոր սառասնյակ աննասուններին Հայաստանում, հատկապես ԱՄՆ-ի պասպորտ ունեցող որոշ ոչիլների, որոնք իմ դեմ ոչլոտությամբ էին զբաղված 2.5 տարի է, հարամալի են հացավորի ձեր հետ վաբշե կերել եմ, որ դուք ուզում եք ասեիք, որ Հայաստանին բանակ պետք չի անվտանգություն պաշտպանելու համար, բանակի փոխարեն կարելի է ունենալ 15 պաչկա հտեներ, ձեր պես, որ դուք սաղ ընտանիքով նստեք ու տիզերի պես մեր անունը խմեք, ու մենք գնանք դառնանք Թուրքի բաժին, ու մեր զինվորների դիակները ճամփայքի կողքը այտենց գցած լնեն, ու Տիգրան Ավինյանի պես աննասուն հայվան ճիր չորացրած եզի աննասունները, ու մարիխուանայի տերևներ ծամած աննասունները գնան իմ գնդապետ, փող գնդապետ, իմ գեներալիտետ, իմ չգիտեմ ամեն ինչին հավաքեն, պաշտպանության նախարարությունում Վազգեն Սարգսյանի անունը կրող Դեմոկրատիայի մասին լեկցիաներ կարդան։ Այնտեղ պետք է դյադյաները այդ օրը վերցնեին իր թելադրած այդ դեմոկրատիայի մասին լեկցիան, կողեն իր բուկը ու ասեն դե ծամի տղա ջան, ծամեցիր։ Դե հիմա կեր մի հատ առաջին չակրայիդ ու այստեղից դուրս արի։ Երբ որ դուք դա չեք անում, հիմա այս վիճակն է ստացվում։ Դե հիմա լսեք գենշտաբի պետի հայտարարությունը։ Ասում է դյադյան, we are unique among militaries. We do not take an oath to a king or a queen, a tyrant or a dictator. We do not take an oath to an individual. No, we do not take an oath to a country, a tribe, or religion. We take an oath to the Constitution. Huh? US ambassador to Armenia. How come it's okay for your country's military to state so, but it's not okay for our country's military to state so?
How come our country's military needs an intervention from the NGOs which you finance so they can weaken my country, so your country's military's aim to provide for you geopolitical corridors in the South Caucasus can become reality in the expense of the victims of my army? Hankank! Anchi du verin arti tsorenes? Kov keres kov metsats. Yezdi hayvan. Ասում աստեղ ջաջան, գենշտաբի պետը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ հետաքրքիր բառերը, ասում է, մենք երթում չենք տվել որևէ թագավորի կամ թագուհու, նկատի ունի Արմեն Սարգսյան Կոտիրոն նկատի ունի, ջոգիր կյանք, այս խոսքերը դու պետք է ասեիր։ Ես երթում ջաջան ասում է, չեմ տվել որևէ թագուհու, տատին պատրաստում է Չարլզին փոխանցի, չէ՞։ Կամ առնվազն Չարլզի տղուն, կամ որևէ թագավորի։ Ես երթում չեմ տվել որևէ տիրանի եւ որևէ դիկտատորի, էդի Տրամպին նկատի ունի։ Ես երթում չեմ տվել որևէ անհատականության։ Դավիթ Տոնոյան, hello, ընդեղուր Անի Գասպարյան, սենց է խոսում գենշտաբի պետը։ Որևէ անձի երթում չեմ տվել։ Դուք Նիկոլին չեք տվել երթում։ Լսեք հլը։ Ոչ, մենք չենք տվել որևէ երթում, որևէ երկրի, որևէ ցեղի եւ որևէ կրոնի։ Իսրայելի սաղփաթեթը դրեց մեջը այսպես ճխտեց ջաջան։ Եվ ի վերջո մենք երթում ենք տվել մեր սահմանադրությանը։ Սոֆիա Օվսեփյան, ուզում ես copy paste անեմ, որ տեղեկանաս ոնց է լինում պետական պաշտոնյայի ճիշտ ծառայությունը։ Արմեն Սարգսյան, դու ինչին ես երթում տվել։ Այն որ սահմանադրական դատարանի տիրում աման այն բանից է իրանում, որ մի հատ չուլու փալասի ապօրինաբար բերես դնես սահմանադրական դատարանի նախագահ, որ քո առևտուրը, որ գնացել ես Բաքու, Ալիևի հրավերքով, հետը հանդիպել ես, որ Արցախը ծախես, որ Ռուբեն ընդից անցնի, որ տադին ճագարը պաչի, որ դու դառնաս լորդ, կամ լորդի տուալետի դուռ բացող փագող, կամ լորդի տրուսիկ, ինչպես ընդունված այս օրերին որոշ մարդկանց մոտ ասել։ Բա դու որ նախագահ դարձար, ինչին ես տվել երթումդ, հա? Դավիթ Ռուսիկին թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Եվ որ գնացիր Բաքվի հետ պայմանավորվեցիր, որ ծախես Արցախը։ Հետո էլ եկար սահմանադրական դատարանին, այսն զիփը քաշեցիր մի հատ բերանիդ։ Վերընկար տեղդ։ Ու թողեցիր, որ զոմբո խլոմասան քո Բարտուշ Տուտուշ աննասուներով ու գլենդելի եզդի հայվաններով, որակազրկի իմ երկրի սահմանադրությունը, բա իմ սահմանադրությունը ասում է դու սահմանադրության պահպանողն ես, արա։ Խոսում է ամենի գենշտաբի պետը, ասում է քո տիրու էլ մերը, քո էլ տիրու մերը, մեռնում սահմանադրության ջանին, անչի չես մեռնում սահմանադրության ջանին, արա, խես մեռնում տրուբի ջանին, կնգատեղ տրուբին ես գրկում քնում գիշերներ, արա, հն վարտուշն է, որ խոսեմ մլյարդները, քոչեմ մլյարդները, Արմեն Սարգսյանի մլյարդներից գիտես Սոֆիա Օվսեփյան, հա? Չգիտեք, հակե կորուպցիոն, բռնագրավելու ենք ապօրինի շինությունները գրողը Սև Ջանդամը, հələ բռնագրավեք, հայկական բյուջեից կերած փողերով, Հայաստանի Հանրապետության անունից ստեղծածը դիվանագիծ ժամանակըդ, բոլոր կոնտակտներով, այդ սաղ որ ստեղծել ես ու բջվում ես եզզի պես, ուր այդ փողարա, հա? Ես ով է թույլ տվել գնաս Բաքու էմիսարական ծառայությունների։ Թե հիմնականում տենց չի, մի քիչ սենց է, մի քիչ նենց է։ ԱՄՆ գենշտաբի պետը, ասում է որ մտածում է, մենք գնալու ենք պատերազմ մտնենք, սխալվում եք։ Ասե ինչու Գրիգոր աղա, ինչի եմ վախենում։ Բայդենից սաղ եմ վախենում, Բայդենի գալուց, ինչի, որովհետև Ռուսաստանի Դաշնության հետ Իրանի հետ վերադառնալու են միջուկային համաձայնագրին, ու ոչ մեկին չի բամփելու, ամեն ինչ պետք է իրականանա ՄԱԿ-ի շրջանակներում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում, էլի թող իրար տապեճկով խփեն, բայց ՄԱԿ-ի շենքի ներսում, ոչ թե փողոցում, դե պարտադրելու են, որ իրանք վերադառնան միջուկային համաձայնագիր, չեն կարա չվերադառնան, որովհետև դա դեմոկրատների ձեռքբերումն է։
Բարի երեկո ձեզ։ Պենտագոնը չի ցանկանում, անկախ նայած այնտեղ դեմոկրատ են թե հանրապետականներ են, իրենք չեն ցանկանում, որ բանակը օգտագործվի կորպորատիվ պատերազմների համար, որովհետև իրենք իրենց բանակին չեն կարողանում այլևս ապացուցեն, որ նրանց կրված պատերազմները ժողովրդավարության եւ ազատության համար են։ Դրա համար է ԱՄՆ-ում այս վիճակը, դրա համար են իրար միս ուտում, ու Ամերիկա հայերին հատկապես են Սերժ Թանգյանի, որ տանց է Երևանում բնակարան չառավ, ես խորհուրդ կտամ դու զբաղվես ժողովրդավարության հաստատման քո քուչեքում, որտեվ քո քուչեն այսինքն զիազություններով է զբաղված։ Քո քուչեքում Տրամպի կորպորատիվ բիզնեսի պարտքը 430 միլիոն, Էրդողանի ու Նետանյահուի հետ կոնտրակտներն են փակում այդ պարտքը։ Ու կամ դու փողովդ կառնես իրան, դու Արմեն Սարգսյանը, որտեվ դուք ունեք այդքան փող, կամ գնում առնում եք դրան, օգտագործում եք հանուն Հայաստանի, կամ տրապկեն լցնում եք այդ ձեր բերանները ու շաթափ եք լնում, որտեվ ես զինվոր չունեմ ճամփի կողքը նետվի, դու էլ նստես երգ եմ գրել, դիսկ եմ ծախում, Արցախի համար։ Դու չէիր Ադրբեջանում ժողովրդավարություն էիր ուզում, Թուրքիայում ժողովրդավարություն, չկա կյանք, 700 տարի չի եղել, չի լնելու, դեմոկրատիան ստեղ է այս երկրում է, որի գլխին ուզում է բեսպիլոտնիկ ուղարկի Թուրքը, որովհետև հայ գլխին ուղարկելուց հետո տեսել է, որ կպնում է։ Մի քիչ ձեր այդ գեղերից կտրվեք, որովհետև գեղ է ձեր Ամերիկան, իսկականից, էլի զզվացրիք թողիկ։ Ու գենշտաբի պետը նաև շարունակում է, every soldier that is represented in this museum, David Tonyan ushadri lasi, every soldier that is represented in this museum, every sailor, airman, marine, coast guardsman, each of us will protect and defend that document regardless of personal price. Amen մի զինվոր, որը ներկայացված է այս թանգարանում, ԱՄՆ բանակի թանգարանում, ամեն զինվոր շարքային, ամեն նավաստի, ամեն օդաչու, ամեն սահմանապահ, ամեն հատուկ նշանակության ջոկատային, մեզնից յուրաքանչյուրը կպաշտպանի եւ կպահպանի այս փաստաթղթի սրբությունը, անկախ նրանից, թե մենք անհատապես ինչպիսի գին կվճարենք դրա համար։ Իմ զինվորը անհատապես վճարեց այդ գինը, վճարեց ձեր դավաճանության գինը, ինքը 45 օր մնաց ու կռվեց։ Քո դավաճանությունը իրա թիկունքին դու դանակ էր խրեր, ինքը մնաց ու կռվեց իմ զինվորը։ Ինքը չկռվեց հանուն խուճուճի, հանուն կոկոլի, հանուն Սյոդի Եվզեբյանի, հանուն Տոնոյանի։ Ինքը կռվեց հանուն իր հայրենիքի, որը ներկայացված է իր անկախության հռչակագրով եւ սահմանադրությամբ։ Մենք ձեզ թույլ չենք տալու դուք սպանեք մեր պետության ոգին, որը պարփակված է այդ սահմանադրության մեջ։ Դու ջանդամ զոմբիները լսեն, դուք էլ ասում եք 2 տարի է գոռում եք զոմբիները չեն լսում, լավ է լսում են, հեն այք է սմայլիկ են դնում, որտեվ տակներն են արել։ Բա մի հատ ուրիշ կատեգորիալ կա, խուճուճ ենք ուղարկում անի մեջ, ասում են կլինի դուք խոսելուց զոմբիներին մի խոսացեք, մի դիմեք, դուք խոսեք այդ հիմնականում գրագետ մասային ու խոսեք ձեր բանը, ձեր գեոքաղաքական վերլուծությունները շատ լավն են, դե իրանք օգտվում են, էլի, որտեվ լեզվամտածողություն չունի պլասկաստոպը։ Իմ այս մտքերը լսում եմ, երկու բան կպցնում եմ, երկու օր քաշում եմ իշխանության վրա, բայց կլինի դուք այտենց Վարդուշներին, Վալոդներին չխոսակ բան, չի լինի, Վարդուշի Վալոդի են տիրում մեր այդ փողոցը փակելու համար, եղավ։ Ու իմ մոտ էմիսար մի ուղարկե գեզրտիրում մերը, ու ոնց կուզեմ կխոսամ։ Դուք իմ երկրին բռնանակ, ու դուք ասեք յանեմ, թե ով Նիկոլի հետ չի, չգիտեմ ինչ, հետո հետ եմ տվել ձեր Նիկոլի վրա ու Նիկոլի հետ կանգնածների վրա։ Դուք մի հատ նայեք ավտոմեքենաների խցանումը քարվաճարից դուրս գալուց։ Դուք հանգիստ ռոժներով էշեշ դուս եք տալիս ազգային ժողովում, որտև արդեն վաճառել եք, ձեր Տոնոյանը այդ աննասուն քմծիծաղն ու ժպիտը դեմքին, ձեր այդ Արայիկ Հարությունյանը աննասուն ժպիտը դեմքին, ձեր Արծրունյանը աննասուն դագդիկական ժպիտը դեմքին, որտև արդեն ծախել եք, գիտեիք, իսկ ես լաց էի լինում ու ողբում էի ու ցավի մեջ էի, ու մինչև հիմա ցավի մեջ եմ, որովհետև ես տեսնում եմ, որ դուք ծախել եք,
Իմ զինվորին եք ծախել, այդ Վարդուշին ու Վալոդին եք ծախել։ Ու ես ցավում եմ, ձե դուք չեք ցավում, որտեղ փողը ստացել եք, մի մասը ստացել եք, հետո այն մյուս մասը պետք է ստանաք։ Ու մենք ձեզ չենք թողելու, ու հայրենիքի համար պետք է ցավաս, պետք է լացես, պետք է գոռաս։ Այդ դադիվանքի զանգակատունը, որ իջացրել դրել են, որ տեղափոխեն, այդ մենք պետք է այդ զանգակատունը լնենք։ Մենք պետք է լինենք անլռելի զանգակատուն։ Ես լուրջ չեմ կանգնելու, քանի դեռ դուք իմ երկիրը ծախում եք։ Մեղրին ու Սյունիքն եք հիմա էլ ծախում, որ թուրքերը քարտեզ տարածեն, անունն էլ դրեն Զանգեզուրը Սյունիքը Մեղրին իրանցն են։ Իրանցը չի։ Ով որ ծախել է, այսինքն կնստեք տրիբունալում պատասխան կտաք։ Ու ես իմ սահմանադրության իմ հռչակագրին տեր եմ, ոչ մի կուսակցության չեմ պատկանում, ոչ մի այլ երկրի քաղաքացի չեմ։ Ու եթե Լևոնը ինձ տնավեր է արել, ես էլ Լևոնին տնավեր կանեմ, թող գնա իր հայրենի տուն Իսրայելը։ Ես սրտի անկարեմ, թող գնա ապրի դավաճան շունը քուչի։ Ում ծախվել եք նրա երկինը գնացեք ապրեք ձեր տիրոջ մայրիկը։ Որտե մեկը գալիս է իրա վերջը, ու ձեզ ներում չկա, համար էլ այսենց եմ խոսում, սիրտս էլ է ցավում, հոգիս էլ է ցավում, լավ էլ անում է, ձեզ ինչ, Աստված սաղ կոմպենսեյտ անում, հեչ դարդ մի արեք, այդ էներգեն Աստվածից տվե չի խնայելու, հա տալիս է, որտև Աստված որ տալիս է, դու պետք է ասես դնես, այդ իրա տված ներուժը դու պետք է տաս հասարակության, ոչ թե պահես նստես ասես բայ էներգիաս կպրծնի, եթե խոսամ, ոչ մի տեղը չի գնում, նույն տեղն է, ուրեմն այս ձյաձյան ասում է, որ ամեն զինվոր իր կյանքը պատրաստ է դրա համար տա։ The Pentagon Purge started Monday with Trump's firing of Mark Esper. Ուրեմն կոչվում է The Pentagon Purge, այս ամեն ինչը, կոչվում է Պենտագոնի բունտը։ Այս բունտի շարունակությունը вообще հետաքրքիր է, որովհետև մի հատ ձյաձյա, որը ներկայումս Պենտագոնում ավագ խորհրդատու է աշխատում, հա, նախարարի ավագ խորհրդատու, գեներալ ձյաձյա է, որի անունն է Douglas McGregor։ Douglas McGregor-ը վերակենում ես մեր ձյաձյան, հա, ուրա գնում է CNN։ Գնում է CNN մեր ձյաձիկը նոյեմբերի 13-ին, ու սենց վերնագիր է դուրս տալիս էլի CNN-ը իր անդաղի գնալուց հետո, ասում է, որ Պոմպեոն և ավագ քաղաքական գործիչներ, այսինքն բարձր պաշտոնյաներ, փող են վերցնում և հարստանում են իսրայելյան լոբի կողմից։ Այս սաղ Զատիյան Ադրբեջանում ինչ-որ կատարվում է, մեր հետ ինչ-որ կատարվում է, Նետանյահուի ծրագիրն է, դրա համար Լապշինին ուղարկեք իրա մորանց հորանց տուն, вообще ոչ մի Իսրայելի հետ, ոչ մի կոնտակտ։ Ոնց որ սկզբից մինչև վերջ ասել եմ, եթե Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը կարող են կասեցնել երրորդ համաշխարհայինը, Աստված վկա հանգիստ կկասեցնենք, вообще հարց չկա, թող իրենց բազարները տանեն Իսրայելի քուչեքում թող կռվեն։ Այդ հրթիռները, բեսպիլոտնիկները, չգիտեմ ինչները, թող գնա Իսրայելի գլխին, իրանք են կռիվ ուզում, ձեր տանը կռիվ արեք։ Իմ տան կռվին, իմ տան կռիշի վերևը բեսպիլոտնիկ ուղարկելով, դու ոչ մի բան չես շահելու, շուռ եմ տալու քո պատերազմը քո վրա, գնում է այս ձյաձյան ընդեղ ու ասում է, repeatedly saying, ասում է հայը ասում է, մի անգամ չի ասում, 10,000 անգամ ասում է, The United States support for Israel was the result of Israeli lobby money and accused prominent officials, including Secretary of State Mike Pompeo, of becoming very, very rich from the support for Israel. Ուրեմն խոճուճ եւ լուսիկ տակտրուսիկ, դուք ձեր այդ խիզախ կնոջ եզությունը ստացել եք, շատ կոռումպացված, դուք չեք սիրում, դուք ասում եք, մենք դուրս եկանք փողոց, ընդդեմ կոռուպցիայի, որտեղ մենք կոռումպացված երկրում եւ բռնապետական երկրում չենք ուզում ապրենք։ Ստեղ ուրեմն Պենտագոնի ավագ խորհրդական ձյաձյան, գեներալ ձյաձյան McGregor-ը ասում է, որ Պոմպեոյի տիրում մայրիկը Իսրայելից այնքան փող է ստացել, որ դարձել է very, very rich։ Հն խոճուճ, այդ very rich-ից քեզ տվել է, սենց մի չայվոյ տվել է, քո մատուցած ծառայությունների դիմաց, հա? Retired Army Colonel Douglas McGregor, who was appointed as senior advisor to newly installed acting Defense Secretary Christopher Miller this week, made the comments in 2 media appearances. Huh? Այսինքն, բերում է Տրամփ, հայվանը, Էսպերին հանում է գործից, այն որ պատերազմ չի ուզում սկսի, դնում է մի հատ ուրիշ հայվանի, որ ուզում է պատերազմ սկսի, որպես ԺՊ, պաշտպանության նախարարի ԺՊ,
Պենտագոնը ասում է որ դու կտենց, մենք էլ այս Մակգրեգորին իրան խորհրդական կնշանակենք։ Մակգրեգորն էլ ասում է Իսրայելի խաթր համար ոչ մեկ չի պատրաստում պատերազմի գնա։ Ու ասում է դուք պետք է տեսնեք, թե ինչպիսի մարդիկ են նվիրատվություններ կատարում ու գումարներ տալիս այս անհատներին։ Իրեն հարց էին տվել ասում է Ջոն Բոլթոնի մասին եւ հանրապետական սենատոր Լինձի Գրահամի մասին, որոնք ամենա vocal ինչպես է, ամենաբարձրաձայնողներն են Իրանի դեմ պատերազմ սկսելու։ Ու ինքը ասել էր Mr. Bolton has become very, very rich and is in the position he's in because of his unconditional support for the Israeli lobby. He is their man on the ground in the White House. Bolton-ը Իսրայելյան լոբբիի մարդն է, ջերմակ տանը, այսինքն ԱՄՆ-ի ազգային անվտանգության խորհրդականը Իսրայելի մարդն է։ The same thing is largely true for Mr. Pompeo. He has aspirations to be president. He has his hands out for money from the Israeli lobby, the Saudis and the others. Նույնը կարելի է ասել Պոմպեոյի մասին, որը նպատակ ունի նախագահ դառնալու, իր ձեռքերը թաղված են Իսրայելյան լոբբիից ստացած եւ սաուդցիներից եւ մյուսներից ստացած գումարների մեջ. An outspoken critic of American foreign policy and endless wars, McGregor also said the Israeli lobby has enormous influence on Congress and accused the lobby of wanting to instigate military strikes with Iran. Բա նա քննադատելով ԱՄՆ-ի ներկայիս արտաքին քաղաքականությունը, որը կոչվում է Անընդմեջ պատերազմներ, կոնստանտ պատերազմներ, նա հայտարարել է, որ Իսրայելյան լոբբին ուղղակի հսկայական ազդեցություն ունի կոնգրեսի վրա եւ նա մեղադրում է այդ լոբբին, որոնք անընդհատ ցանկանում են որպեսի ԱՄՆ-ը իրականացնի ռազմական գործողություններ Իրանի դեմ. I think the American-Israeli Public Affairs Committee and its subordinate elements or affiliated elements that represent enormous quantities of money that over many years have cultivated an enormous influence in power in Congress. I think you've got a lot of people on the Hill who fall in two categories. One category that is interested in money and wants to be re-elected, and they don't want to run the risk of the various lobbies that are pushing the military action against Iran to contribute money to their opponents. Ba? Լոբբին ասում է Իսրայելյան առնում է կոնգրեսմեններին ու անպայման պարտադրում է, որ իրան գնան պատերազմի Իրանի դեմ։ Ինքն էլ ասում է ԱՄՆ-ի բանակը ձեր համար կապիկ չի։ Դուք կոնգրեսում գնաք ծախվեք, որտեղ վախենում եք, որ վրչվեր ընտրվեք։ Մենք էլ ձեր լոբիստական ազդեցության ներքո տված նախընտրական խոստումների հետևանքով գնանք մի հատ եւս մեկ պատերազմ, որտեղ փաստացի ամերիկյան հասարակությունը չի հասկանում եւ հարցերը բարձրացնում, թե ինչի համար էր Լիբիայի պատերազմը, ինչի համար էր Սիրիայի պատերազմը, ինչի համար իրենք Իրաքը հնձեցին, ինչի համար են իրենց զինվորները Աֆղանստանում, ինչ է այս ամեն ինչը կատարվում, ինչու որևէ ճիշտ համակարգում չկա ԱԳՆ-ի եւ ՊՆ-ի միջև, որովհետեւ ԱԳՆ-ն ամերիկյան ամբողջովին գտնվում է իսրայելյան լոբբիի ազդեցության ներքո եւ տրադիցիոն այդպես է եղել եւ Տրամպի ժամանակ եղել է ամենաշատ, ամենամեծ ճնշումը Պենտագոնի դեմ, որպեսի Պենտագոնը եւս ընկնի այդ լոբիստական ազդեցությունների տակ։ Դրա համար էլ այդպես էլ չի հաստատվել, հաստատուն պաշտպանության նախարար, իրենք բոլորը եղել են ԺՊ-ներ։ Տրամպի ժամանակ։ Ուրեմն հետախուզության համակարգը վերցրել են իրենց ազդեցության տակ։ Արտգործ նախարարությունը վերցրել են իրենց ազդեցության տակ, կոնգրեսը վերցրել են իրենց ազդեցության տակ, Պենտագոնը դեռևս ոչ։ Եվ Պենտագոնը հրաժարվում է մասնակցել թե ներքաղաքական Տրամպի IS ծրագրերին, ասում է բանակը չօգտագործեց ժողովրդի դեմ, ինչպես նաև հրաժարվում է իր ուրեմն օֆիսը լքելուց մի քանի շաբաթ առաջ սկսել պատերազմ Իրանի դեմ։ Սակայն ԱՄՆ, սա իմանալով Պոմպեոն եւ Տրամպը, իրենք միևնույն է ցանկանում են որոշակի կապ գտնել, որոշակի հիմնավորում, լեգիտիմ հիմք գտնել
որպեսի անգամ եթե Պենտագոնը չիրականացնի որևէ գործողություն, ինքը հրաժարվի այս դեպքում, իրենք այնպիսի մի ծանրակշիռ հիմնավորում բերեն, որպեսի Պենտագոնը չկարողանա խուսափի կամ առնվազն թույլ տա, որպեսի Իսրայելը սկսի այդ գործողությունը։ Այսինքն հիմա իրանց մեջ այդ բախումը կա։ Իրանց երկրի ներսում կա ահա այդպիսի բախում։ Եվ ինչպես պիտի գնա այս սցենարը, մենք չենք հասկանում, որովհետև Պենտագոնը սկսել է արդեն, երբ որ իրանք արդեն սկսում են այսպես խոսել, սա իսկապես հազվադեպ է։ Եվ որ գենշտաբի պետի մակարդակով, նախարարի խորհրդականի մակարդակով, իրենք մամլո միջոցներով, բացի բաց սկսում են խոսել, թե ինչն ինչոց է։ Դավիթ Տոնոյան, Արծրուն Հովանեսյանը, Հարությունյանը, в общем, Շուշան Ստեփանյան, որտեվ այս մարդիկ ասում են ես ուսադիր ունեմ, իմ ուսադիրը ինչ որ մեկի կմահաճույքի համար չի ստեղծված է, որ ես պետականություն պաշտպանեմ։ Դուք պարտավորված եք ձեր ուսադիրների պատիվը պահպանել, նույնը վերաբերում է ողջ ԱԱԾ-ին։ Մենք դարձել ենք սրանց ձեռքը օգտագործվող որոշակի զենք։ Դուք ինքներդ պետք է փակեք բոլոր զոմբիների գրասենյակները, ինքներդ պետք է պաշտպանեք բոլոր այն իմ քայլականներին, որոնք ցանկանում են գալ ազգային ժողով եւ քվեարկել այդ կապիկին եւ այդ կապիկի կնգան իշխանությունից հեռացնելու համար, որտեղ նրանք իսրայելյան, բրիտանական, թուրքական շահերի ներկայացուցիչն են իմ Հայաստանում։ Իմ Հայաստանը Իսրայելին որևէ ծառայություն չունի մատուցելու։ Իմ Հայաստանին հարկավոր չէ բնաջնջվել, ինչը ձեր Իսրայելը մի երկու կապեկ ավելի գազի ու նավթի հումք ունենա։ Թքել եմ ես ձեր երեսին։ Դուք ձեր սմայլիկներն, ձեր կյանքի խոսքներ, ձեր սաստածռերն, ձեր սաղ Իսրայելը հաճո քոռանտերների համար հոդված գրող քուչի հայվան կնանիք էլ, սաղդ էլ նույն բրջի մասսան եք։ Դուք չեք կարող քանդել մեր նորանկախ պետությունը։ Ու եթե ես ռուսի եւ պարսիկի հետ համագործակցելով կարամ ձեր քոքից կտրեմ ոնց եք դուք սիրում խոսալ, ես դա կանեմ, ու իմ տարածաշրջանում չի լինի համաշխարհային պատերազմի սկիզբ։ Չի լինի։ Եթե կլինի պատերազմ, այդ կլինի ռուսը, ես ու պարսիկը, թուրքի մաման լացացնելուց։ Մաման էլ պապան էլ։ Ու եթե լոբինգի խնդիր կա ամնում եւ այլն, կրկնում եմ, Սերժ Թանկյան, Արմեն Սարգսյան, այն մյուսներդ կգնանք, ով որ պետքա, Պոմպեոն պարտք ունի, Տրամպը պարտք ունի, չգիտեմ ինչ, կգնանք կառնեք в общем, ձևը սովորեք Իսրայելից, գնացեք սաղին առեք, եթե իրանց աուկցիոն է, այն մեկը դնում է 1 միլիոն, մեկը քծի փսատկում է եվրեյը, գնացեք դուք փողը ավելացրեք ու առեք սաղին, ոչ ձեր գրած երկերն է պետք, ոչ ձեր գրած ձեր բարեգործությունն է պետք, Ղարաբաղցին գիտի իր տունը կառուցի, գիտի իր տունը պահի, գիտի իր ճանապարհին իր եկեղեցուն տեր կանգնի։ Դուք այդտեղից մի թողեք, որ այդ կեղտի քուչեկը, կեղտ ժողովուրդը գա ու իմ ժողովրդի բնաջնջման գործակիցը դառնա։ Թքել եմ ես իրանց վրա։ Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետությունը միմիայն պետք է ապահովեն լուծումներ, որը նախ եւ առաջ եւ բացառապես ընդունելի է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ժողովրդի համար։ Ես Ադրբեջանի, այսինքն Իսրայելի ժողովրդի համար ընդունելի լուծում չեմ կարող ունենալ, որովհետեւ Իսրայելի եւ Ադրբեջանի համար ընդունելի լուծումը նշանակում է, որ ես բնաջնջվեմ։ Իսկ ես հայվան չեմ, որ գնամ բնաջնջվեմ։ Հայվանը իրանց հայվանական լոբինն է, իրանց սաղի տիրում մերն էլ ընդ է։ Ու եթե պետքա լինի այդ պատերազմը, ես կլնեմ ռուսի եւ պարսիկի կողքը, որտեւ ես հող չունեմ տալու։ Ես երկրորդ անգամ նույն տակարդը չեմ ընկնելու։ Դա կնշանակի, որ ես հիմար եմ։ Ինչը կխախտի Էյնշտեյնի տված եւս մեկ այլ հրեայի, որը հրաժարվել է համագործակցել սիոնիզմի հետ, ու ասել է սրանք կատացրած են։ Շատ հետաքրքիր է, պետք է կարդալ Էյնշտեյնի նամակները սիոնիստական կազմակերպությանը ժամանակին, որտեղ ինքը ասել է կտացրածներից չի կարելի աշխատել, եթե նույնիսկ իրանք ձեր ազգի ներկայացուցիչ են։ Համար պետք է մենք զատենք ովքեր են կտացրած ճանճերը եւ ովքեր են ճիշտ կոտլետները, ու պետք է աշխատել կոտլետների հետ։ Ու կտացրած ճանճը այս դեպքում Իսրայելն է, Թուրքիային ծախված կոկոլն է, Արմեն Սարգսյանը կոկոլի կնիկն է։ В общем, ինչքան են ձեզ փող տվել լակոտներ։ Իմանանք էլի, Արմեն Սարգսյան, ինչքան է գինդ կյանք, առնենք քեզ։
Հայվաններ։ Դե հիմա պատմեմ ես ձեզ, այսպես հարեցը ինչպիսի վերնագիր է այսօր մեզ տվել։ Ասում է Azerbaijan granted Israel access to air bases on Iran border։ Ադրբեջանը Իսրայելին հատկացրել է թույլտվություն օգտագործել Իրանի սահմանին մոտ գտնվող ավիաբազաները։ Լավ է։ Բա Արտաքին հարաբերություններ հրապարակումը, որը ամերիկյան դիվանագետների թիվ 1 պարբերականն է, շատ կարևոր պարբերական է, ընդ որում, ուրեմն խոսել է ԱՄՆ դիվանագետների հետ, որոնք ասել են, որ Իսրայելը չափազանց խոր հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, ինչպես նաև հետախուզության համակարգի աշխատողներ անհանգստացած են, որ Իսրայելի ռազմական ներգրավումը Ադրբեջանում շատ է բարդացնելու այն բոլոր ջանքերը, որոնք դիվանագիտական կորպուսը եւ նույնիսկ հետախուզության համակարգը ԱՄՆ-ի կատարում են Իսրայել եւ Իրան հարաբերությունների ճգնաժամը թույլատնելու ուղղությամբ։ Իսրայելյան պրեսանը հարեցնա գրում. Ես բոլոր հղումները միշտ կցում եմ իմ լայվերին, այնպես որ ով որ թավշից նորադարձի գալիս ու շատ ագրեսիվ նամակներ է գրում, ես ուզում եմ այդ հղումը անձամբ կարդալ բան, սպասեք լայվս վերջանա, ես կդնեմ հղումները շունիկին քայլացնելուց հետո դուք հաջորդ օր առավոտյան կարագակ կլիկ անեք, բայց հիմա, քանի որ դուք այտենց պրոդվինուտի բանեսյանը յանես աղջիկը խիան սենց խոսում բանես վիճակների մեջ եք, գնում եք haaretz.com double-a-ով գրվում, վերնագիրը հոդվածի Azerbaijan granted Israel access to air bases on Iran border, կարա գրեք Azerbaijan, Iran, air bases, в общем, այտենց, գիտեք չէ Google-ը ոնց է, ամերիկյան համալսարանում սովորացնում են, չէ ձեզ Google-ի շնորհքները, Google-ը ռուսներն են ստացի ստեղծել, բայց դա Anyway, Israel has been granted access to air bases in Azerbaijan on Iran's northern border, Foreign Policy reported Wednesday, quoting senior US diplomats and military intelligence officials. Ունդեղ նշված է, որ տենց տվել է ուրեմն որոշակի հասանելիություն Իսրայելին, ուրեմն Իրանի հյուսիսային սահմանակից հատվածում գտնվող ավիաբազաներին, Ընդհանուր այսպես գնահատականներ կա 1 2 3 4 4 ուրեմն հետաքրքիր փաստեր Իսրայելը Ադրբեջանի հետ ունի ռազմական սպառազինություն ապահովելու պայմանագիր ընդհանուր արժեքը 1 միլիարդ 600 միլիոն դոլար Իրանը Ադրբեջանին մեղադրում է իր տարածքը Մոսադի գործողությունների համար տրամադրելու մեջ ԱՄՆ շատ անհանգստացնող զեկույց է պատրաստել այն մասին, որ ռազմական հարձակումը Իրանի միջուկային էներգիայով զբաղվող որևէ ենթակառուցվածքի դեմ շատ անկանխագուշակելի հետևանքների կբերի, ինչպես նաև Ադրբեջանը բանտարկել է իրանական 22 հետախույզների որոնք փորձում են Ադրբեջանի տարածքում հարձակում գործել Իսրայելյան եւ ԱՄՆ թիրախների դեմ։ Հետարքիր փաստարկներ են։ Մերսի որ դրեցիք այդ հոդվածը։ Իսրայելցիները գնել են մի ամբողջ ավիաբազա։ Ավակ ԱՄՆ վարչակազմի պաշտոնյա խոսել է կոնֆիդենցիալությամբ Foreign Policy հրապարակման ժուրնալիստ կամ հետազոտող Mark Perry-ի հետ։ Այդ ավիաբազան գտնվում է Ադրբեջանում։ Կամ ինքը կոչվում է սաղ Ադրբեջանը, ինչ է ասում է the airfield is called Azerbaijan, սաղ Ադրբեջանը իր համար դարձել է airfield։ Airfield-ը մի հատ գրեք հայերեն ոնց է։ Ուրեմն սենց ջղայնիկներ եւ սմայլիկներ, արդեն ես խոսում եմ մի բանի մասին, որը ձեր խուճուճը ծախվել է, նենց որ ձեր խուճուճի մասին ստե խոսակցություն չկա։ Ուրեմն որ լուրջ ձյաձյաները ծոցյաները խոսում են, դու գրադներդ պետք է քաշեք ստուց, կամ պետք է փորձեք հասկանալ ինչ եմ ասում, որտեղ եթե Ադրբեջանի տարածքից Իսրայելը ավիաուդարները հասցնելու Իրանի վրա, իրան գցելու են նաև Հայաստանի վրա, որտեղ Իսրայելը թարախ աննասուն հայվան երկիր է։ Ու ինքը աղջի քաշում, ձեր նման հրճվող, լրջկվող զոմբիների վրա մի երկու հատ գցի մաքրի տարածքը Իրանով անի, որտեղ իրանց կարծիքով այս աղ տարածքը Իրանն է։ Մնում է դուք այտենց կարծիք ձևավորեք, որ հասկանեք, որ Արևմտյան Հայաստանը մերն է, Արցախը էլ չեմ ասում։ Ուրեմն
Այս զեկույցի համաձայն ԱՄՆ հետախուզության պաշտոնյաներ շատ անհանգիստ են, որ Իսրայելի ռազմական ներգրավումը Ադրբեջանում շատ է բարդացնում ԱՄՆ բոլոր ջանքերը նվազեցնելու Իսրայել-Իրան հարաբերություններում ճգնաժամը։ Պարզվում է, որ ռազմական ծրագրավորողները պետք է պատրաստեին մի այնպիսի պատերազմական սցենար, որը պետք է տեղի ունենա եւ կատարվի Անդրկովկասում։ Մենք տեսնում ենք, մենք դիտարկում ենք Իրանը շատ մոտիկից, մենք շատ ենք այսպես ասած, we are observing it, ինչպես է, ուսումնասիրում ենք Իրանը շատ մոտիկից։ Հայտարարել է ԱՄՆ հետախուզության այդ ծառայողը, որի հիմնական նպատակը ուրեմն հնարավոր իսրայելյան հարձակման, Իրանի դեմ հարձակման հետևանքների պարզաբանումն է, ինչպիսի հետևանքներ կունենա, որովհետև իրանք պետքա պատրաստված լինեն, որովհետև իրանք Նիկոլություն չեն ու իրանց երկիրը Նիկոլստան չի։ Մենք տեսնում ենք, թե ինչ է անում Իսրայելը Ադրբեջանում, ու մենք ամենևին ուրախ չենք, we're not happy about it։ Փետրվարին Իսրայելը ստորագրել է 1.6 միլիարդ դոլարանոց սպառազինության ապահովման համաձայնագիր Ադրբեջանին, վաճառքի համաձայնագիր Ադրբեջանին, ու պատրաստվում է վաճառել դրոններ, ինչպես նաև հոբ համակարգներ Բաքվին։ ԱՄՆ նախկին մի դիվանագետ կամ դիվանագիտական կորպուսի նախկին աշխատակից ասում է, որ այդ գործարքը նույնիսկ բարկացրել էր Էրդողանին, քանի որ Իսրայելը դրանից առաջ հրաժարվել էր համանման կոնտրակտ ունենալ թուրքական ուրեմն բանի հետ Ministry of Defense, ինչպես է պաշտպանության նախարարության հետ հրաժարվել է համանման գործարք կատարելուց, բայց միևնույնն է Բայրակթար դրոնները իրենք զարգացվել են իսրայելյան դրոնների տեխնոլոգիայի հիման վրա եւ այն ինչ որ արգելված է եղեր որպեսի պաշտոնապես Իսրայելը թուրքական դրոններին ինչ մասեր ապահովագրի իրենք տեխնոլոգիան միևնույն է հետախուզության միջոցով փոխանցել են Թուրքիային այնպես որ ստեղ մի քիչ այտենց բան է էլի լուկավետ բայց ես ասում եմ այս զեկույցում նաեւ հայտարարվում է որ Ադրբեջանի Զինուժ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ունի ուրեմն սովետական էպոխայից մնացած լքված 4 ավիաբազաներ, որոնք դառնում են հնարավոր օգտագործելու Իսրայելի համար, եւ եւս 4 ավիաբազաներ, որոնք օգտագործվում են իրանց օդուժի համար։ Սա ուրեմն ցիտված է այդ զեկույցում բանից International Institute for Strategic Studies Military Balance 2011 այսինքն կա համապատասխան ուսումնասիրություն մասնագիտացված ռազմական փորձագիտական, որը հաստատում է այս մասին։ Ամերիկայի պաշտոնատար անձինք, որոնք խոսել են Option Foreign Policy-ի հետ, ասում են, որ իրենք հավատում են, որ Իսրայելը արդեն իսկ ստացել է հասանելիություն, թույլտվություն օգտագործելու այդ ավիաբազաները, որպեսզի իրականացնի ծածկոցի տակ, գաղտնիաբար իրականացնի որոշակի ձեռք բերի որոշակի քաղաքական եւ ռազմական համաձայնություններ, գաղտնի օպերացիաներ իրականացնելու։ Ես կասկածում եմ, որ որևէ բան կա թղթի վրա գրված։ Ասում է ԱՄՆ դիվանագետը, որը ժամանակին աշխատել է այդ տարածաշրջանում, Կովկասում։ Բայց ես չեմ կարծում, որ կա որևէ կասկած, որ կարող է լինել որևէ կասկած, առայն, որ Իսրայելը իր օդուժը ցանկանում է իսկապես բերել եւ դնել Ադրբեջանում Եվ համապատասխան սադրիչ գործողություն կկազմակերպվի, որը կօգտագործվի որպես հիմնավորում, որպեսի այդ իրադարձությունը կատարվի։ Իսրայելը շատ խորությամբ է ներգրաված Ադրբեջանում եւ դա եղել է իր կոնստանտը 2 տասնյակ տարիների ընթացքում։ Զեկույցը հաստատում է, որ Վաշինգտոնում գտնվող Իսրայելի դեսպանատունը, իսրայելյան բանակը Մոսադը եւ Շինբեթը արտաքին հետախուզությունն է, նույնպես իրենց արչեւ խնդիր էր դրված, որպեսի, իրանց հարցրել են, որ իրանք եւս լրացնեն այս զեկույցները, իրենք հրաժարվել են որևէ պատասխան տրամադրելուց։ Ինչպես նաեւ ԱՄՆ-ում գտնվող ադրբեջանական դեսպանատան հետ էին կապնվել, բայց
Ադրբեջանի դեսպանատունը եւս պատասխան չի տվել, հրաժարվել է պատասխան տալուց։ Ավելի վաղ այս ամիս Ադրբեջանի ղեկավարությունը ձերբակալել է 22 անձանց, որոնց կասկածում են իսրայելյան եւ ամերիկյան դեսպանատների դեմ հարձակում կատարելու մեջ Բաքվում Իրանի հեղափոխության պահապանների կորպուսը այդ պլանավորված հարձակումների հետևում է այդպես է վկայում Ադրբեջանի ազգային անվտանգության նախարարության զեկույցը Ուրեմն այս հետաքրքիր հոդվածը վերլուծականը ներկայացված է Հaaretzում ես գտնում եմ որ Haaretzի այս հոդվածը պատասխան է երեկվա Jerusalem Post-ի հոդվածին կրկնում եմ Jerusalem Post-ը դա Նետանյահուի այսինքն Իսրայելի շատ պրո-ադրբեջանական թևի ծրագրերն է ներկայացնում Haaretzը ավելի ձախակողմյան, ավելի մի տեսակ ժողովրդավար մոտեցում ունեցող իսրայելցիների տեսանկյունն է ներկայացնում եւ ասում է, որ Իսրայելի ներգրավումը այսքան խոր կերպով Ադրբեջանում բավականին մեծ տագնապ է հարուցում ԱՄՆ դիվանագիտական եւ հետախուզական շրջանակներում եւ ինչպես տեսնում ենք այսօր ԱՄՆ-ի Պենտագոնի բարձրաստիճան պաշտոնյաներ ուղղակի հանրայնորեն հայտարարում են, որ իսրայելյան լոբին չափազանց շատ է ներգրավում եւ չափազանց մեծ կանխորոշիչ դեր է իր վրա ստանձնում ԱՄՆ արտաքին հարաբերությունները ձևավորելիս, անընդհատ շեշտելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է Մերձավոր Արևելքում հանուն Իսրայելի գտնվելիս լինեն մշտնջենական պատերազմների ինչ-որ մի անվերջանալի ցիկլում։ Ես հատկապես սիրում եմ փաստարկներով խոսել եւ ներկայացնել, որովհետեւ սա բոլորիս մոտ պետք է հարցեր առաջացնի, թե ինչպիսին է այն դեպքը, որը իրենց վրա ստանձնել են Իսրայելին եւ Թուրքիային այսքան սպասարկող մեր հայկական իշխանությունների մոտիվացիան։ Ինչու մեր հայկական իշխանությունը չի կարողանում հայ ժողովրդի հետ խոսի։ Եվ օգտագործում է ամենակեղտոտ բրիտանական հետախուզության տեխնոլոգիաները, որպեսզի մենք պարակտվենք, մեկս մյուսից ատենք, շատ փոքր երկրում։ Պատերազմի վերքերը դեռևս չապակինած երկրում մենք իրար միս ուտենք։ Եվ որ իրենք ներգրաված են իրանց դրոնային համակարգերով էլ Թուրքիայով էլ եւ այլն էլ եւ մեծ շահագրգռվածություն ունեին, որպեսի մեր բանակը Արցախում նման ձևով ջախջախվի ցուցադրաբար եւ ողջ ընթացքում պատերազմական գործողությունների անընդհատ գովաբանում էին իսրայելյան դրոնները, ինչպես նաեւ թուրքական դրոնները, անընդհատ Նետանյահուն ունի միայն մեկ շանս, ինչ որ ռազմական գործողություն իրականացնել Իրանի տարածքում, որպեսի վերընտրվի։ Նետանյահուի համար են զոհվել մեր տղաները։ Նետանյահուի սպասարկում են Գլենդելից հաչացող եւ Երևանում գտնվող կյանքի խոսքական բոլոր աղանդավորականները, ովքեր փողոց են փակել մեր երկրում։ Իմ պետությունը Իսրայելին չունի որևէ ծառայություն մատուցելու։ Իմ պետության շահից բխում է, որ ես ունենամ ուղակի սահման Իրանի հետ եւ իրացնեմ իրանական նավթ ու թքեմ Ադրբեջանի երեսին ու ցեղասպան Թուրքիայի երեսին առավել եւս եւ ունենամ այն աշխարհակահաղական դերը ըստ որի հայկը կզցնում է բելի մամայի եւ ձեր բելի տիրոջ մերը ու ձեր անտիխրիստի տիրոջ մերը ու ձեր Երուսաղեմի տիրում մերը որտեղ պետք է նստի այդ աննասուն հայվանը որտեղ Քրիստոսը իմ երկիր է իջել Ում երկրից այդ սիլն պետք է դու ուտես ու դու չպետք է վերընտրվես, ես քո տիրում մերը։ Ու էդ է իմ առաքելությունը, ու էդ է իմ առաքելական եկեղեցու սրբության հիմնական հիմնասյունը։ Ու թքել եմ լյուբոյ քաղաքական գործի երեսին, ուզում է իշխանություն, ուզում է եսիմ ինչ։ Լյուբոյ ՊՆ-ի երեսին, լյուբոյ նախագահի երեսին, լյուբոյ ԱԺ-ում վերընկած պատգամավոր աննասուն երեսին, որը չի հասկանում ինչ բան է անկախության հռչակագիր ու սահմանադրություն, հայ առաքելական եկեղեցու հավատքը կրող եւ այդ առաքելությունը իրագործող հայի համար, ով որ չի ջոգել, դուրս է գալիս երկրից։ Ոչ եկեղեցու դեմ վայրը հաճող, ոչ էլ բան, բոլոր խնդիրները որ կան մեր երկրում, առկա են նաեւ այլ երկրներում։ Իսրայելում ավելի խորն է կոռուպցիան, ավելի խորն է պառակտումը, ավելի խորն է ատելությունը, ավելի խորն է խտրականությունը այլ ազգերի եւ այլ կրոնների դեմ, ավելի խորն է կոռուպցիան պաշտպանական հետախուզական համակարգերում։ Բայց ես չեմ տեսնում սորոսական ու ամերիկյան հկներ, որոնք հեղաշրջումներ են իրականացնում այդ երկրում եւ դուրս են գալիս հավատքի դեմ։
Ուրեմն իմ երկրում էլ չպետք է լինի, ուրեմն այս խնդիրները լուծելու ուրիշ ճանապարհ պետք է գտնենք։ Ու որևէ եզի հայվան, որ հելնում ասում ենք, սաղս պետք է իրար վառենք, իրար խփենք հրապարակներում, եսիմ ինչ, դուք սաղդ Իսրայելի սպասարկուներ եք։ Ու այդ սասնածռերը առավել եւս, որոնք պատերազմի դաշտը տենց չգնացին, որտեվ գիտեին ինչ անելու պատերազմի դաշտում։ Որտեվ դուք եք այդ երկրի սպասարկու։ Հիմա էլ դուս եք գալիս ու հող ազատագրած Արցախցի նախագահների դեմ եզի հայվանություններ եք խոսում, հա? 800 հեկտարը պիտի երթամ յադ պիտի կերեփերեմ, իմ անունը Սեֆիլյանը, գրողոսով ցավը Սեֆիլիս անունը, տարա։ Մարտասպանների ողմակ ու պղծում եք, այդ էլ է Բաբելոնյան, դրանց այդ անասունների գործունեությունը, ոնց են ասենք իգիլի անունը ISIS են դրել։ Ամբողջ Մեսոպոտամիայի, արաբական աշխարհի նախաիսլամական, դավանաբանական ամբողջ հիմնասյունը դա Իշտարի ISIS-ի պաշտամունքն է եղել, առաջին իրանց մայր աստվածուհին։ Ու այդ ապուշությունը, որ մարդասպանությամբ զբաղված 15 տարու չափ ողջ մերձավոր արևելքով, քրիստոնյաների գլուխներ, քրդերի գլուխներ, եզդիներին, ալավիներին, խալդեացիներին, արամեացիներին, հենց բնիկներին ու հենց բրիտանական այդ անասունությամբ անունը դրել են ISIS։ Հայերից վերցնում է Սասունցի Դավիթը, ինչ որ չուլու փալաս թրքական ազգաններով, խզիմալ, չուգասыз, որը նշանակում է քաջությունից զրկված, թուրքերեն, խզիմալը նշանակում է արիստոկրատ թրքուհին, որը դառնում է սուլտանի հարեմի ապրանք, քանի որ արիստոկրատ տնից է գալիս, իրավունք ունի, պարապ վախտվա խաղալիք, մի հատ տղաբերի հետ զբաղվի, քանի սուլտանը զբաղված է մնացած 500 կնանիքով։ Կոչվում է խզմալ, խզիմալ, ու սեֆիլիտիկ։ Իրանց անունը դնում է Սասնածուր, քեզից ինչ Սասնածուր արա։ Ու Սասնածուր պաշտպանողներ, ու յանն իրանք հայ հեթանոսական էս ինչ են ինչ, ու Տրամփ են պաշտպանում։ Ու այդ աննասունները Էրդողանի հետևը մտած Տրամփ են պաշտպանում։ Այն որ ձեր Էրդողանի վրա սանկցիա չկա ու այդ բեսպիլոտնիկը եկավ մտավ Թուրքիա ու հայ է մորցել ու դրա համար դուք չեք գնացել Ղարաբաղ։ Այդ ձեր պաշտպանած Տրամփի պատճառով է։ Իմ վրա էլ պատմություններ են սարքում, տիպը ինքը Բիլ Գեյթսի, չգիտեմ ինչ, տո թքել եմ ես ձեր երեսին այդ լրջկված աննասուններ։ Թքել եմ ես ձեր Ամերիկայի երեսին, ձեր Տրամփի էլ, ձեր Բայդենի էլ, զզվում եմ ես ձեզնից։ Ձեր կուսակցությունը անվանեք ձեր անունով, Չուգասս, Սեֆիլ-Իս ու մեկ էլ խզիմալ, դրեք, իրար փաթաթվեք, օրգիայի մեջ մտեք, Սասունցի Դավիթի հետ ինչ գործ ունեք դուք, ձեր մեջ սանասար Բաղդասար կա, արա կամ LGBT եք, կամ մարդասպանեք, ու ATM-ի սիրահար, բանկավատան թալանեք, ապուշներ, ժողովուրդն էլ հավ, լիշմը մեկ ասի, ատիր եկեղեցին, այս հիշն է մեղավոր, այն հիշն է մեղավոր, հայվանի պես հետևներից գնան, թազա ոսկե օրդ են բռնել։ Հունաստանում այդ նույն հետախուզության մոմենտներով իրանք հովանավորել են այն չարաբաստիկ կրիզիսը Հունաստանի վրա, որ սարքեցին, պատվազրկեցին, չգիտեմ ինչ, որտեվ մի հատ պաշտպանության նախարար կար այս երկրում, որը դառնալու էր եվրոպական անկախ բանակի պաշտպանության նախարարը, Ցոխացոպուլոս, այրա գլուխը կերան, ու կերան սաղ Հունաստանի գլուխը, Հունաստանի ողնաշարը կտրեցին, այնտեղ որտեղ տանկեր չէր կարա մտցնել Գերմանիան, ջարդեց ողնաշարը, ու մեյդան էին գցել ստեղի նացիկներին, ստեղի ահաբեկիչներին, անունն էլ կազմակերպության ոսկե գեղմա, ես կմեռնեմ, վերցնում են են քո ամենասակրալը ու սարքում են ահաբեկչական խումբ, որոնց չգիտես ինչի թվում է, իրանք կարող սաղին սպառնան, սաղ պտի հելնեն, իրար պտի վառեն, իրար պտի գնդակահարեն, այս իշխանության օրոք Հունաստանում այդ կազմակերպությունը, քանի որ այդ տարիներին սպանություններ իրականացրել, լավ լսեք, ՀՀԿ ջան, երբ որ դուք իրանց բաց թողեցիք, Վիտալի Բալասանյան ջան, երբ որ դուք իրանց բաց թողեցիք, ես հասկանում եմ, ինչ մոտիվացիաներ ա եղել, ազնիվ եք գտնվել իրանց հետ, բայց ահաբեկիչների հետ չի կարելի ազնվություն, այստեղ այս տարի,
այդ կուսակցության ղեկավարները ճանաչվեցին հանցավոր, որովհետև իրենց հրամաններով էր կատարվել սպանություններ։ Կուսակցությունը անվանվեց ահաբեկչական խմբավորում եւ իրանց շեֆերով հանդեպ բերդ։ Էսա ճիշտը։ Ու ձեզնից ոչ մեկ հիմա չհելնի ու չասի Արցախցի էս ղեկավարը կամ այն ղեկավարը։ Սաղըտ Իսրայելից առադարձած, Լևոնից սկսած ձեզնով վերջացրած։ Ու ես կպաշտպանեմ Արցախցուն ու չեմ վարանի։ Ով որ ավել հող ա բերում, գլխից վրա տեղ ունի։ Ով որ հող ա տալի, ես այդ հողի մեջ թաղեմ իրա գլուխը։ Քիսոն սաղա, քիսոն սկսել է հայհոյանքի արշավ, ընդեմ Վանեցյանի, ընդեմ ՀԿ-ի 17 կուսակցությունների, գլենդելում։ Քիսո, բայշներ Ղարաբաղ դոշերովդ գներ թուրքերի դեմ աննասուն։ Լյուբոյ քիսո։ Երկիր ունենք մենք տալու, ձերես ամերիկյան զամաշկեքին, ոչ մի բան չեք կարդում, մարդը ձեր աղանդը տշած գալի քշում եք Հայաստանի վրա, ինչի արա, դուք եք կռվելու, ռուսը պտի գնա Հայաստանից, որ ով գա, թուրքն ա գալու ռուսը չեղավ, էդ էիք անում, գոնե իմացեք ինչ եք անում, Այսով ջղայնիկ դրեց, այս բանին մատ կտեք այդ ջղայնիկ դնողին, այստեղ այս Կարինե Դալակյանը գրել է Սասնա ծռերը ավելի վտանգավոր են, քան շիզիկ քայլասերվածները, մեկը ջղայնիկ ա դրել։ Մի հատ սկրինշոթը կոմենտներում դրեք էլի, ես ջղայնիկ դրացի, մի հատ տենանք ով ա, ֆեյք ա, ինչ ա։ Ոչ մի ահաբեկչություն Հայաստանում տեղի չի ունենալու։ Որևէ գործունեություն, որը կտանի մեր երկրի օրինականության ռեսերից դուրս գալուն, չի լինելու, քաղաքացիական պատերազմ չի լինելու, դուք մարդ չեք սպանելու, դուք բանդաներ չեք կազմելու, թքել եմ ես Իսրայելի շահերի երեսին, Թուրքիայի շահերի երեսին, որտեղ ցանկացած նման ձեր գործողություն ու ձեր քարոզչություն, այդ երկրներին է ծառայում, ուրիշ ձև գտեք աշխատելու, ուրիշ ձև, Այն ձևը, որը ընդունելի է միմիան եւ բացառապես Հայաստանի Հանրապետության, ուրեմն ֆեյք է Էդուարդ Էդ, սկրինշոթն էլ Դիգայանե ջան, մեկ էլ գրի տեսնանք որ գեղերից է։ Էդուարդ Էդ, որ չուլուփալաս տեղից է սա ջղայնիկներ դնում։ Հայհոյանքները, քիսոից սկսած, դրանցից սկսած, իրանք էլ իբրթե իրանց են վերապահում հայ տիեզերապ գիտության, տիեզերաբանության մեր ցակման պատմությունը, հայկի ցակման պատմությունը Խեդու ով է կարա գիտությունների ազգային ակադեմիայի հետ կապ ունեք, թե պատմության ֆակուլտետի ու հարգելի մտավորականներ, եւ որ չարաշահում են մեր ազգային էպոսը, ամեն առաջինը դուք պետքա գոռաք, պետք է ցավա ձեր սիրտը։ Չպետքա թույլ տաք, մենք այս բաները պետքա հստակ սովորենք իմանանք։ Մենք պետքա մեր ԱԱՑ-ի հետ շատ ուժեղ ձևով աշխատենք, համագործակցենք։ Մենք պետություն ենք կառուցում։ Ոչ թե որ հիվանդագին թեորիաներով վերընկած ինչ-որ մարդիկ ամեն մեկը չուլուփալած գա մտնի, եզություն միաթանի, գնա ոստիկան սպանի, գրա այս սրան սպանի, գրա նրան, ինչ եք սպանում արա։ Ես դատարան չունեմ, այդ ո՞նց է Իսրայելում չեն սպանում, իրանք դատարան չունեն։ Թե Սեֆիլը Լիբանանից փախած, որ վախում է Լիբանան հետ գնա, ինչ ես վախում Լիբանան հետ գնաս։ Հել գնա Բուրջամուդ արա։ Հերիք չի մեզ պարակտեք։ Ու հետնել գնան ընդեղ, թունավոր են, տեսնում են անմեղ այդ ժողովուրդը խելք չունի, բան չունի, լվան, մենակ պետություն պետք է կառուցենք սաղս։ Ամեն մեկս թանկ ենք, մեկս մյուսիս համար, ում ուղեղն է ոնց ինչ ուղությամբ, չգիտեմ ինչ գաղափարախոսության խփածը, այդ պետք է խոսվի։ Առանց փողի։ Բա ատելություն են կարոզում, գլենդելում նստած, իրանք ասում են Հայաստանի ժողովուրդը իրար ոնց ատի։ Ինչի մենք ատենք արա։ Մենք ձեզ չենք կարում սկի ատենք, մենք ինչի պետք է իրար ատենք։ Դու ով ես որոշես, ով ինչա։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը անգամ չեք տիրապետում։ Հրեր Թովմասյանի դեմ, Ռոբերտ Քոչարյանի դեմ, այն մյուսի դեմ, Դաշնակցության դեմ, այս մյուսի դեմ, դուք ով եք արա։
Նայում ես ոչ առողջ մտածելակերպ, ոչ առողջ վիճակ, ոչ մի նորմալ բան չկա, մտքները անկապ։ Մենք այսքան զոհ տանք 7000-ի չափ զոհ, ու դուք նստեք ու լրջեք վկարա, ու դուք շարունակեք սենց։ Իրանք առանձին ցույց են կազմում, վաու։ Պետք է կանգնել այն ուժերի կողքին, ովքեր հեռացնում են այս զիբիլը։ Կամ դուք ցույց տվեք դուք ինչ ուժ եք։ Մարդասպանությունը ուժ ցույց տալ չի, դա թուլություն, դա ամենատկարամտությունն է, որ կարելի է պատկերացնել։ Մարդ սպանելով իշխանության չեն գալիս։ Քիսոն ինչ որ հարցեր էր գրել Յանեմ Նիկոլին, մի 3 օրը տենց վերընկած էր ձեն ծպտունջ դուրս չէր գալիս, հետո սկսեց տիպը Նիկոլ, ես քեզ հարցեր ունեմ, հա, ինչ է մի հատ հարցի պատասխանող ես գտել։ Քո տեսակը, ձեր տեսակը, ԱՄՆ հետախուզությունը օգտագործել է, որպեսի թուլացնի իմ երկիրը, որպեսի ես զրկվեմ իմ Արցախից, իմ Մեղրուց, իմ Սյունիքից, իմ Զանգեզուրից։ Ես ձեզ Արցախ, Սյունիք, Զանգեզուր տալու չունեմ։ Այդ նույն ոչ լոտացի բրիգադներ, որ ընկած սաղ ինտերնետում Արցախի ձայնը երգը բնում ջղայինիկ էր դնում, դիսլայք էր դնում։ Որտեւ իրանք աղանդավորական են, իրանք ուզում են իրանք ամերիկյան աննասուն աղանդը Հայաստանի Հանրապետությունում ունենա նույն իրավաբանական կարգավիճակը, ոնց որ իմ հայ առաքելական եկեղեցին։ Այդ ձեր եզությունները Ամերիկայի պահեք ձեր հասարակությունը խարխլելու համար։ Գրացեք ձեր երկրում ժողովրդավարություն դրեք, իմ երկրին չգաք չխառնվեք։ Համենայն դեպս ոչ հակա իրավական գործողություններով։ Չի կարելի։ Ու ոչ մեկի մոլորության մի տարեք, չունեք գիտելիք սթրվեք տեղներդ։ Աղանդատենչությունը գիտելիք չի։ Այս է ճշմարտությունը, ու պետք է երկու շաբթի օրը բոլորս մեկ ձայն դարձած, այս լատիրակ անասունին հանենք ու ռադանենք, ու վсё, դու լատիրակ անասուն ես, դու պետք է բունկերից դուրս գաս, նստես տրիբունալ ու պատասխանես բոլորիս հարցերին։ Վենտիլատոր է դարձել Գարեգին Նժդեի, իսկապես։ Հա նկար չի լինում դնել կոմենտներում, պրոֆիլը այդ Էդուարդ Էդը, մի հատ էլ դիր անունը ազգանունը տիրական, տենանք որտեղ ես ապրում։ Алиев заявил, что в свержении Сарксяна поучаствовал Азербайджан. Ես կասկած չունեմ դրա մասին։ Ընդհանրապես ոչ թե ռազմորկի կանչել Գլենդելի հայկական համայնքը, այնտեղ համայնքային կազմակերպությունները պետք է աշխատեն իրանց բդլոյի ու իրանց զիմբզոբլո մասաների հետ։ Մենք շատ փխրուն պետականություն ունենք։ Ամեն Զարե Սինանյան, չգիտեմ, տոլի մասոնա, տոլի ամերիկյան, չգիտեմ ինչը, ամեն կալաբոկի, ամեն կարտոլի մի փաթաթեք Հայաստանի վզին։ Կարեք Հայաստանին ծառայեք, հանուն Հայաստանի շահի ծառայեք, չեք կարա, շատապ ու տեղներդ վեր ընգեք։ Ապրիլյանը 75 զոհ է տարել, ամեն մեկը եռաբլրում, ամեն մեկի հիշատակը հարգված։ Ձեր փողոցներում, ձեր քուչեքում, ընկած պաշտպանում էր այս դոշա չգիտեմ ինչ կերպարը ու իրպես դոշա չգիտեմ ինչ կերպարներ։ Ահաբեկիչներին, ովքեր 3 հայ ոստիկան սպանեցին, որոնցից մեկը Արցախյան ազատամարտի հերոս 3 երեխաների հայր։ Ամեն ապուշի հետևից կարաք չգնաք։ Ու հարգեք պետությունը։ Եթե ձեր Ամերիկայում է պետություն, Հայաստանում առավել ևս, որտեվ ձեր Ամերիկայի գլխին մի հատ այդպես ցեղասպանություն ելներ, չեր հավաքվի, խելքի չեր գա։ Կսատկեիք սաղդ, այն նույնը ինչ որ կատարվել է Արցախի հետ այսօր, կատարվել ձեր Գլենդելի հետ, ուշքի չեք գալու, բնաջնջվելու եք։ Չփորձվեք, Արցախի վիզը դնեք, Իսրայելը ամերիկյան գիլյոտինի տակ, լավ մտածեք, խորը մտածեք։ Ով էլ մտածել չգիտի, մեյդան չընկնեք։
Ոչ պոլիտոլոգիա գիտեմ, ոչ իրավագիտություն, ոչ ռազմական փորձագիտություն, ոչ մի բան։ Իրանց Ամերիկայի պասպորտը, իրանց constitution-ը ու իրանց բան, democracy։ Որպես բան, էլի exclusivity rights։ Ով ասե որ մենակ դուք ունեք democracy, արա, դու թքի ձեր ճակատին Հունաստանի դեմոկրատիան, արա։ Մի բան պետք է սովորեք, այն չեք կարող։ Պետությանը պետքա տեր կանգնենք, ոչ մի քաղաքացիական, հարգելի ընդեղ չգիտեմ ՊՆ-ում ովքեր եք նստած, ես դες կարդացի ամերիկյան գենշտաբի պետի հայտարարությունը, թարգմանեք, դուք էլ օգտվեք, որտեվ այդպես են պահպանում պետությունը այնպես, որ քաղաքացիները իրար միշտ չուտեն եւ որ հայկը իր ամբողջ ընտանիքով գնա ու բելի մաման սատկացնի ու ով որ դավաճանել է ինքը պետքա նստի դատարանում ու մեզ պատմի ոնց է այդ դավաճանական գործունեությունը իրականացրել մենք շատ ենք ուզում իմանալ ու չենք ուզում ձեր գլխից մի մազ անգամ պակասի իսկ սոֆուլենորի սոֆուլ ինչ է սոֆուլիկների մյուսների հավաքածուները դուս եկեք փողոց ու գրեք հայտարարություններ ու գնացեք ընդդեմ Եթե դուք հավատում եք քաղաքացիական պայմանագրի ոչ կուսակցության բնօրինակին ֆրանսիական լուսավորիչների ներկայացրած կոնցեպտը ներկայի ժողովրդավարությունների զարգացման եթե դուք հասկանում եք դրանից դուք չեք ասի Նիկոլը ինձ գերի է պահում էս անում այն անում դուք կթքեք այդ գերեվարության վրա ու դուք դուրս կգաք ու ձեր մանդատներն էլ վայր կդնեք ու փողոցներ դուրս կգաք այսքանը Մերսի որ լսեցիք, ես ձեզ շատ եմ հարգում, ջղայնիկա մղայնիկա չգիտեմ ինչ, սաղին նաղդեք գյուլեք եսի ինչ արեք, digital դաշտում, իրանց report արեք, իրանց spam տվեք, եթե հանկարծ ես live-ը չի երևում, edges հանեք այդ իրանց spam-ի հարցակումներից, որպեսի live-ը կարողանաք կիսվել եւ այլն, շատ մերսի որ լսեցիք, հղումները կկցվեն շունիկին քայլացնելուց հետո, ես ես մաղթում եմ լավ տրամադրություն ու բարի գիշեր, հաջողություն